Արվեց իր հայնագիցներ, ինչ դու կակ, ես էլ կամ։ Բարևձե սիրելի հայրենակիցներ, անցած մեր լայվի ժամանակ մենք զրուցեցինք շատ թեմաներից, ես ես խոստացել էի, որ պետք է միացումներ անեմ, բայց չարեցի, որտեղ ժամանակ չեղավ, բայց այսօր ես միացնում եմ, դրա համար կխնդրեմ, որ ովքեր պարկած են նստեն, ովքեր որ տանը արդեն պատրաստում են քնելու շոր հագնեն, և գան ու իրանց կարծիքները արտահայտեն։ Մի քանի թեմաներով կուզենայի արտահայտվեք, ինչպես նախկին թեմաները, որ մենք խոսեցինք ուրբաթորը, կուզենայինք այդ խոսենք, բայց նաև թեմաները այսօրվա Նաիրա Զորաբյանի 70 գլուխ անասունների մասին առած հայտարարություններ, ուրեմն Թերեզա, լրագրող Թերեզա Ասատրյանի ձերբակալությունն է, և ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի ասած մինչև 50 թվականի արժեքների, ամեն հզոր Հայաստան ստեղծելու այդ տեսլականը, որ ինքը խոսեց։ Հիմա եկեք ձեր կարծիքները արտահայտեք, այստեղ արդեն հայցեր ունեմ։ Գիտեմ, որ ինքը շատ ինֆորմացիա ունի ու շատ բան ունի ասելու, հենց Թերեզա, ուրեմն Ասատրյանի վերաբերյալ, բայց ես Մերին միշտ ուրախությամբ եմ միացնում իմ վիդեոներին, որովհետև ինքը շատ խելի մտածող կին է։ Բարև Մերի ջան։ Հելո։ Ոնց ես Մերի ջան։ Շատ լավ։ Դու ոնց ես։ Լավ։ Այն հաշվի չառնելով այն վախը, որ երեկ ապրել եմ, որ ինչ է դեմ պատասխաններից չի գալի, մեսեջներով մեսեջները չի գալի։ Ինչ էր եղել պրոֆիլը, ինչ որ բան էր եղել պրոֆիլը։ Բաբշի անհասկանալի էր, որտեվ ինձ Ռոմանը գրեց, թե ես ոնց է Քրիստիկին բլոկ ես արել, ասում եմ ոնց թե բլոկ եմ արել, հետո տեսնում եմ, որ շատերը իմ նյութերը չեն տեսնում, սքրինշոտեր են ուղարկել, Facebook-ին մեր կա ջալ գրեցի դզվավ։ Պաստորեն ողոքել ես, այն ողոք ես գրել։ Մերի ջան։ Հա, բայց ես ողոքական եմ, չգիտես։ Լսում եք, եթե ես գիտեմ, որ դու Թերեզա Ասատրյանի վերաբերյալ ուրեմն ինչ որ այդ խնդիրը բարձրացնում ես քո էջում, ես իրան շատ եմ սիրում ես լրագրողին, իրա այդ քաչ խոսալու համար, մենք հիշում ենք իրանց հայտարարությունները տարբեր քաղաքական թեմաներով, ինչպես նաև Մարգոյի հարցով, իմ մոտ հատկապես դա է տպավորվել, ինչ ունես դու ես թեմայով ասելու, և ընդհանրապես ինչի հետ է ձերբակալությունը կապված, ես չեմ տեսել ոչ մի այդպիսի հոդված այդ թեմայով։ Սենց ասեմ, նախ մի հատ ժողովուրդը թող գրեն, եթե իմ ձայնը արձագանքում է, ես չաշխատեմ։ Չի արձագանքում։ Նորմալ է։ Օքեյ։ Ուրեմն սենց ասեմ, ես Թերեզայի հետ վաղուց եմ շփվում, ինքը շատ-շատ տեղեկություններ էր ինձ տալիս, որի համար ես իրան շատ շնորհակալ եմ։ Շատերը ասում են, որ հների հետ ինքը արիշ-վերիշանով էր։ Դե ես իմ շփման ընթացքում ես մենակ լսել եմ իրենից տեղեկություններ, թե հնհաները ինչեր են արել հայ ժողովրդի հետ, կամ այդ դատախազությունները, այդ սպանությունները, ինքս ասում եմ, ես դաժե սովոր էի արդեն, որ մի ստատյա գրում էի, սպասում էի, որ հեսա հետևիցս պետք է գան, սենց հասկանում ես, հիմա այդ գործը եղել է 2011 թվին, ինչ որ դատախազ կա, դրան մարդակեր են ասում դաժե, ես ես այդ դատախազի անունը կասեմ, ու այդ դատախազը, այս գործը, դատախազի օգնությամբ այս գործը սարքել են, ոնց ասեմ, քննիչ, այնտեղ ամեն երևույթ ինչ որ եղել է կազմակերպված, բոլորը եղել են իրար բարեկամ, սենց ասեմ, այս մարդու գլխին սարքելուց, ինչքանով է դա ճիշտ, ինչքանով է դա սուտ, ես չեմ կարող 100%-անոց ոչ մի բանը հիմա հաստատեմ, բայց ներկա պահին դու սա գալիս, որ 6 տարի հետո ես մարդու վրա այդ եթե 11 դատը 9 տարի հետո չէ 11 թվին եղել է 2017 թվին այդ գործի ինչքան գինեմ հարուցվել է, այսինքն Թերեզան էլ հարց ա տվել, բայց եթե ես դեզանից փող եմ վերցրել ու խոստացել եմ, որ այդ մարդուն պետք է նենց անեմ, որ ծմա բանտարկյալը խոսքի բաց դուրս գա, այդ խիպ էր տարվա մեջ մի օր չասեցի այդ փողը հետ, դուր հիմա եք խոսքի հիշել, հասկանում ես, այնտեղ տարբեր հարցեր կա, որ պատասխանները չկա, ու չգիտես ոնց,
Այս անգամ դատարանում բոլոր ինչ որ փաստերը կա, ակազվեց արդեն, վկաներ արդեն կան, ակազվեց, հասկանում ես, դե Գործը արի մի հարուցվել է ասա, կարո 17 թվականին, ասեցի, 17? 16 թե 17 թվականին նոր այդ հարուցվել է այդ գործը, բայց խոսքի այդ դիմումը ինքը օգնել է գրի 11 թվականին, որի համար իբր թե ինքը գումար է շորթել, սենց ասեմ, ու խաբել։ Գիտես, հիմա ներկադրության գոյություն ունի քրեական հոդված, միայն կաշառք վերցնողը չի նստում, էլի պետք է կաշառք տվողներ նստի, բայց քանի որ գործը հին է, կաշառք տվողները լավ տժժում են, էլի ու ցուցմունքներ են տալիս Ինչը մի բան դատարանին։ ա պարզ, Մերի ջան, որ այս քանի որ լրագրողի հանդեպ, այն էլ որ միշտ գրել ա հանդիմության, այսինքն կառավարության դեմ, էսի սարկած գործ ա։ Եթե քրեական գործն էլ ա հարուցվել նախկինների իշխանության ժամանակ 16-17 թվականին, ուրեմն դրա մեջ 90% ես համոզված եմ, որ դա սարկած գործ ա, վկաները, կեղծ վկաներն են։ Մանավանդ որ օրենքը իրանց վրա չի տարածվում, որտեղ այդ օրենքը հետո ա դուրս եկել արխային, ոնց որ իրանք այդ իրանց գործը անում են։ Ուղղակի հարցը ստեղ էս նոր իշխանությունների որթեգրած այդ բանն ա, գործելաոճը, որ ընթացք են տալի նախքին սարկած բոլոր գործերին։ Մեծ հանցագործները չգիտես ոնց փախնում են, չգիտես ոնց արդարացվում են, չգիտես ոնց ազատվում են, իսկ այն մարդկանց գլխին, որ գործեր են հարուցել նախկինը իշխանությունների ժամանակ, չգիտես ինչի ընթաց կատարվում ու չգիտես ինչի որոշումներ են կանցվում։ Ես այս պահը չեմ հասկանում, դու ինչ ես մտածում, Մերի ջան, ո՞րն է սրա լուծումը։ Սա հարց է, որի պատասխանը ոչ մեկ չունի։ Թե սատարող, թե դեմ լինող ինչ որ մի մարդ։ Սա հարց է, որ ամբողջ Հայաստանը բոլոր մեր ակտիվիստներով, բլոգերներով մենք չենք կարող պատասխանենք։ Օրինակ, Հայաստանի միակ տղամարդը ինչ որ օպերացիա անցավ, մի մոռացի նշել չկարող, թե չի կարող դուրս ընդունել։ Չէ, հայ մարդ, ցաղել ինձ գիտեն։ Օպերացիա անցավ, ինչ որ կորոնավիրուսից շատ վախեցած, Սևանում տժած, էլի։ Դրա բաց թողեցին, գրավի դեմ իբր, հա։ Կամ են տուշոնք են, իբր թե հոտելը արդեն թթվում է, բոչկայինք դնելու վեր, շուտով թողեցին տուն։ Այս կինը գլխի օպերացիա է տարել։ Նյուզել է քան սարսափելի հանցագործա, որ խոսքի միանգամից նստացրել են, այն արդեն 10 օր օպերացիայի համար, Մերի ջան, կներես, որ ընդհատում եմ։ Վերջերս ա չէ իր այդ գլխի օպերացիան արել, եւ ինձ հասած տեղեկություններով ինքը թաքուն արել այդ օպերացիան, որտեղ իր հետևից արդյունքն ընկած են եղել։ Այո, ինքը դաժե չեմ հիշում, ինչ կատարվեց Հայաստանում, մենք բոլորս շատ ակտիվ էինք այդ օրերին, ինքը այդ օրերին պետքա գնալ օպերացիա, ինքը չգնաց։ Ինքը այնքան անհանգստացած, հա, սահմանին հարձակվել էին։ Հա։ Հիշում ես այս վերջերս։ Ինքը չգնաց օպերացիայի, որ հասկանա ինչ է կատարվում, որովհետև ինքը շատ ջերմ հարաբերություններ ունի ազատամարտիկների հետ, ինքը անդադար սահմանում է լինում։ Ու հիմա, կստացի գվարա, մի հատ էլ հոտված կավրեն։ Իբր թե ինքը ազատամարտիկներից գումարներ է հավաքել, որ օգնի իբր թե իրանք կվարտիրա ստանան։ Այդ Թերեզա կվարտիրա բաժանողներ, ես բաշե այնքան անհետ է, ես ինչ բաներ եմ գրում։ Դեմ Արգոն այդ գործնությամբ շատ լավ զբաղվել, դրամ շորտ։ Դեմ Արգոն շատ ու պատամունի բրեն, Քրիստինե ջան, ինքը Մարգոյին հանեց տրաս, ինքը Մարգոյի լրիվ կատարած բոլոր ժանցագործությունները հանեց ջրի երես, Մարգոն ատամունի բրեն, դե պարզ բան ա։ Այդ ես գրել եմ մի հատ ազատամարտիկ գրեք էլի, այդ որից է տա փող վերցրել, խափել տուն տալու մոմենտով։ Ես եկ ուզում եմ իմանալ այդ ազատամարտիկների անուն ազգանունները, բոլորին կուզեմ։ Հա, շատ եմ ուզում իմանալ։ Շատ։ Որտեղ էս մարդը ինքան ընդդատ ազատամարտիկների կողքը կանգնած մարդ է եղել։ Այո։ Գիտես, հասկանում ես, բաներ կա, որ չի բռնում։ Չի բռնում իրար, էլի։ Բաներ կա, որ չի բռնում իրար։ Այո։ Մի հատ խոսք ասում ա, հերոսանալը կարա պատահականությամբ լինի, բայց հերոս ապրելն է հերոսություն։ Մարդիկ կարան ազատամարտիկ լինեն, կարան սովորական քաղաքացի լինեն, կարան ոչինչով չփայլող մարդ լինի, կարա հերոսի շքանշաններով փայլփլող մարդ լինի, բայց երբեք իր մեջ այդ բարոյականությունը չունենա, որ ինքը հերոս ապրի։ Հիմա եթե ազատամարտիկների մեջ կան այդպիսի մարդիկ,
որոնց ինքը փորձելա օգնի ու իրանք այսօր իրա գլխին սարկում են, նա իրականը չեմ ասում, եթե բազմի որականություն ա եղել, բայց ես համոզված եմ 90% սարկոցի այսի հետ կնոջ նկատմամբ, ես կուզենամ այդ ազնտամարտիկ նրաններ իմանամ, որովհետև իրանց անունները որպես ոնց ասեմ, ազգի տականքներ, պիտի բոլորը իմանան, ովքեր են այս մարդիկ։ Եվ անկախ նրանց իրանք ինչ են ներկայացնում, պիտի այս տեսակ մարդիկ պատժվեն, ովքեր որ խառնվում են հաշտության մեջ, գործարքոցի մեջ, սուտ զրպարտությունների մեջ, ես չգիտեմ, այս մարդկանց, ես չեմ հասկանում, ինչքան մարդ պետքա բարյազուկ լինի, հատկապես այդ կնոջ նկատմամբ, որ այդքան բան արի ազատամարտիկների համար։ Քրիստինե ջան, ես вообще էս իրավաբանական, էս դատական, էս համակարգը իմ կարծիքով մի այլ կերպի բռնաբարված է, որովհետեւ սա մի բան ասեմ, էլի։ Ես գալիս եմ, դիմում եմ գրում, որ ես քեզ $12,000 փող եմ տվել, որ դու դիմում գրես։ Ահա։ Օգնես իմ տղուն հանենք, խոսքի։ Գալիս եմ, տես դիմում եմ գրում, քրյակ անում, խոսքի։ Բռնեք Քրիստինեին։ Ահա։ Մի հատ ապացուց կարող են դնեն դեմդ կամ իմ դեմը, որ այդ բանը կատարվել է։ Այդ ո՞նց են ապացուցել ինձ այդ ակտիվը։ Ովում է, ովում է ունի գնալիա դիմում գրի տենց։ Այ որ կաշարք տալու համար են բռնեն, այդ ժամանակ կզգուշանան ու չեն գրի տենց բաներ։ Որտեվ դա էլ է հանցագործություն։ Ես ընդհանրապես միշտ ասել եմ ու նորից կասեմ, մարդու պատվի հետ խաղալը դա 7 եկեղեցի քանդելն է։ Հիմա ես երբեք ոչ մեկին ոչ մի վատություն չեմ ցանկանում, բայց գիտենալով այս կնոջը, ուղղակի իմ չեմ կարողանում հավատալ, որ այսքան բան է ինքնա արել։ Եթե կան մարդիկ, որ իրոք վստահ, որ գիտեն, որ արելա, թող գրեն, ախպեր, թող գրեն, իմանանք։ Մենք էլ իմանանք ճիշտը որն է։ Մենք չենք պատրաստվում ինչ որ մի հանցագործի պաշտպանել, բայց իրոք հանցագործի։ Հասկանում ես։ Այո, ես էլ եմ միշտ ասում, ես ոչ մեկի բադը չեմ ցանկացել, բայց գրել եմ, Քրիստիան, գրել եմ, որ հանկարծ եթե այս կնոջ գլխին սարկել եք ու մի բան, ասենց, այս մարդու կյանքի հետ խաղում եք, թող ձեր ընտանիքներով վարվեք դուք, ուրիշ բան չունեմ ասել, որտեղ այնքան նվիրված մարդ է ինքը։ Այո։ Ես չգիտեմ, էլի, եթե նման մարդկանց մենք չգնահատենք, էլ ինչի համար ենք մենք ապրում։ Այո։ Ինչի համար։ Էս ինչ, ամեն ինչը մարդարություն ամեն ինչից վերա։ Երբեք ես չեմ ասել, թե կուզ իմ հարազատը, եթե անարդար ինչ-որ մի բան անի, ես միշտ մատնացույց եմ անում ու ասում եմ, իմ համար կապ չունի ու անարդար։ Հիմա եթե ինքը իսկականը ծարել է, էդի հələ մի կողմ, ինքը պիտի պատժվի, բայց պիտի պատժվի նաև մարգա նմանները, որ միջև այսօր ազատության են գալիս։ Այ այդ Այո, ես այս double standard-ներն չեմ հասկանում։ Եթե պիտի գնակը տենց կաշարքների հետևից, ամբողջ Հայաստանը 30 տարի իր կաշարքա տվել ու վերցրել, ամբողջ Հայաստանը։ Գնացեք ձգմեց ձգներին վերցեք, որը այդ իրանց կաշարք տված եկալածը մի ամբողջ հասարակության ապագայ վրա է ազդել։ Ասենք օրինակ ազգային արժեքների վաճառքը, ասենք օրինակ, չգիտեմ, քանդելը, տարածքերի ծառահատումները եւ այլն, որ բոլորի կյանքից է գնացել, հա, բոլոր հասարակության վրա ազդեցություն ունեցել։ Առաջինը բռնեք նրանց, հետո նոր անցեք, ասենք սիրուն սանկակով դեպի ներքևները, մարգոների նման մի հատ, նմանների նման մի հատ, նմանների վրա մի հատ գործել հարուցեք, իրանց ծառած այդ բազմատիպ հանցագործությունների նկատմամբ։ Նոր կասենք, լավ, ճիշտ է կանոն։ Չնայած որ էլի ամեն հանցագործ, ամեն կշարտ տվող, վերցնող պետքա պատժվի, բայց ես էլի եմ ասում, համուզված եմ, այս կնոջ պարագա 90% համուզված եմ, 10% թողում եմ, որ իր հանդեպ այդ գործը սարքածա, որովհետև այդ գործը հարուցվել է 2017 թվականին ու ինքը եղել է լրացրով, որ հասկանա։ Ինչ որ աղվան դատախազ, գիտեք, աղվանա ինչա։ Հա։ Հենց դրա ուրոքը էդի է սկսել իր դեմ այդ պատերազմը։ Ամենակաշառված է։ Այդ մարդասուն։ Այո։ Հասկանում ես։ Ցավալի է։ Այնց մենակ սրանից կարելի է արդեն հասկանալ, թե էսի ինչ գործա։ Այո։ Այո։ Միանշանակ։ Մենք ուրեմն պետք է ակնկալենք, որ կառավարությունը ինքը ստապություն դրսևորի այս պարագայում ու կսկսի հասկանալ, որ այն մարդկանց, ովքեր որ խոսում են պաշտպանում են կառավարությանը, ովքեր որ բացահայտում են նախկինների հանցագործությունները, այսօր հետապնդվում են
հետապնդվում են իրանց հայացքների համար։ Եվ եթե նոր կառավարությունը, որ իբր թե դատական գործերին չի խառնվում, պիտի խառնվի պաշտպանելու համար անմեղներին։ Եթե ինքը չի խառնվում, պիտի ձեռը բռնի նրանց, ովքեր որ խառնվում են, ովքեր որ այսօր դատական համակարգը օգտագործում են սեփական, ուրեմն վրեժխնդրությունների համար, սեփական, ուրեմն բանը հանց հակառակորդներին բանտ նստեցնելու համար։ Ինքը պիտի խառնվի, իրավունք չունի խառնվի։ Եթե ինքը կառավարությունը այսօր իր դեմ իր ձեռքն ա ղեկը երկրի, ինքը պիտի հաստատի արդարություն։ Եթե ինքը չի խառնում դատարաններին, չպիտի խառնվի ոչ մեկ։ Ես ասել եմ, էլի եմ ասել, ինքը պարտավոր է դա ապահովի բոլորի համար։ Եթե հավասարը ոնց որ բռնես, ասենք Սերդա Սաֆարյանի հանդիպեն, մեկ է տեսած քրեական գործը հարուցվե։ Որովհետեւ Սերդա Սաֆարյանը այսօր մարտի 1-ի գործով դատապաշտպան է, կամ բացահայտ խոսում է այդ հանցագործությունների նկատմամբ։ Նո դա աբսուրդ։ Աբսուրդ։ Ես գիտես այս տեմպերով որ գնանք, ես համոզված եմ, որ այդ օրն ենք տեսնելու։ Ես համոզված եմ դրանում։ Կամ ասենք ես գամ Հայաստան, ու ինձ մեկ էլ տեսած քրեական գործ հարուցվի, ինձի բռնեն։ Ասենք, ինչ որ մի բան։ Ես համոզված եմ, որ մենք եթե սենց գնացինք, այդտեղ ենք եթում։ Վերջին հանդիպումը։ Ինձ այսօր մի հատ հին ընկերներից, Facebook-յան ընկերներից մեկը գրեց, ասեց՝ «Մերի ջան, մի գուցե դու կորցնելու բան չունես, սենց» Ոնց որ ասում դոշտված առաջ ես գնում, բայց ես երեխեք ունեմ, կորցնելու բան ունեմ։ Սենց որ գնաց, ասեց, «Սաղի սատամ ստիտ են անելու»։ Մենք ենք պատասխան տալու, սենց գրելով, պաշտպանելով մեր կառավարությունը։ Մեր կառավարությունը ինքը կողքից նայում է, թե մենք ոնց ենք տանջում, անմեղներին նստեցնում են։ Խոսքի օրինակ տարբեր բաներ կան, անոն ինչա, ակտիվիստներ կա, որոնց վրա քրական գործել են հարուցված խոսքի։ Այդքի է նրանց վրա տենց վրաս քրական գործ է սարուցում, իսկ այդքան ցուցմունք տված Մարգոյի դեմ մի հատ քրական գործ չկա բացած։ Պրիչոմ այդ նույն Թերեզա ինքը ահագին տեղեկություններ տվեց, հասցեներից բռնած, հասկանում ես։ Ու որին ընդ ու մի հատ գործ չկա։ Այո, այո։ Ու այդ նման Մարգոն այնքան է հաբրգել, որ արդեն երաբլուրում կանգնած ասում է Փաշինյանը պետք է մտնի, թե չէ։ Քիչ է Փաշինյանին։ Այս հարցում քիչ է։ Այ Մադրաշիա դնել երաբլուրի այդ տականը։ Գնաս իրոք կանգնես դրանց կառավարության շենքի մոտ, ամեն մեկի գլխի մի սառ ջուր լցնես, որ սրանք ուշքի գան։ Ես չեմ հասկանում, ասենք թե լավ իմ տեղը տակ է հլը։ Այդ նույն երաբլուրում, այդ նույն երաբլուրում Այդ նույն Մարգոն իր թայփով հետևից խփել են այս Թերեզայի գլխին։ Այսքան ֆիզիկական հատ ֆիզիկապես հարցակվել են։ Այո, ասենց բեսպրիձել է կատարվում, հասկանում ես։ Իսկ բանը ցուսմունք տվել է Թերեզան Մարգոյի դեմ։ Այս հավատանեմ ես։ Իմ մոտից կտրվես, թե ձեր մոտից չեմ ման։ Իմ մոտից է, ինձ գրեցին պրոստա։ Քրիստիան, ինչի մասին ես խոսում։ Այս հատանում ինքը լուրջ քրեական գործեր է ցուցմունքներ տվել, ոչ մի գործ չի հարուցում։ Ուզում ես այդ մի հատ փետով խփած, որ ինքը չի կարող ապացուցի, ով է խփել, գնա ցուցմունք գրի։ Աշխար, աշխար, փուճ աշխար։ Այո։ Հասկանում ես։ Հասկանում եմ։ Նա բան ջան, Մերի ջան, մի հատ իսկ ինչ կասես Նայրա Զորաբյանի վիդեոյի մասին։ Ցիրկաների։ Բայց ինչ ես դիտակում։ Այդ 70-70-ից մեկը գտնվել է Աշոտյան իր վրա վեկալա, որ ինքը 70-ն է։ Էլ նախնի 69-ին գտնենք։ Լսի։ Օֆ, աստված իմ։ Ես մի հատ ստատուս գրեցի, որ եթե հանկարծ վաղը Դոդին սիրոզնի փագե, ինքը կասի դոտի պատճառով քրոջս երեխեն Կանադայում է սովորում ու աշխատում, չի կարում Հայաստանում գործ գտնի։ Ուզում ասեմ, այ ցավը տանեմ։ Բայց պատկերացնում ես այն աբսուրդ, այն աբսուրդ հարաբերությունները, որ սրանք իրար հետ ունեցել են։ Իրոք զավեշտ է։ Ես գիտես ինչ ասել եմ ահագին խնդացել եմ դրա։ Ես մեկ դրել եմ նայել եմ Ծառուկյանին ինչ են ասում հանրապետականները, մեկ է դրել նայել եմ Նարայի վիդեոն։ Ու սրանք այսօր իրար հետ իրար սիրում միրում են, հասկանում ես։ Ես ու խոսում եմ պատվից, ես իմ արժանապատվությունից, ազգային արժեքներից։ Ես այդ պահը իրոք չեմ հասկանում։ Այս տեսակ հարաբերություններ։ Այդ մի բան, ես չեմ Էդի բարով կարդում, լոլո են կարդում, լոլո։
դեմագոգիան են բառված։ Իրանք շատ հեռ են, մարդու բարոյականությունը ներքին տենց տեղից է դուրս գալիս։ Գիտես, ես չեմ ես ուղղակի մի բան չեմ կարողանում հասկանամ, Քրիստիան։ Խոսքի օրինակ հիմա որ խոսքի լուրջ նայենք, էլի։ Հիմա բոլորս տեսնում ենք այդ կադրերը։ Իրանք չեն տեսնում։ Իհարկե տեսնում են, բայց ես հենց եմ ասում, մարդու ներքի բարոյականությունս է կախված, թե իրանք դրան ոնց կարձագանքեն։ Ես բացարձակ չեմ ասում չներել բառը, չեմ ասում, կարան իրար ներեն, բայց իրանք միշտ պետք է հասկանան, որ այս մարդը, որ իրանց համար տենց բան է ասել, երբեք չի կարա իրանց հետ նույն ճանապարհը քայլի։ Եթե իրանք այդ մարդու հետ էլի նույն ճանապարհը քայլեն, ուրեմն իրանք ստեղ արդեն ոչ թե բարոյական կամ նորմալ մարդկային հարաբերությունների մասին է խոսքը, այստեղ բիզնես կամ քաղաքական շահերի մասին է խոսքը։ Ուստեղ արդեն էլի նորմալ է, էլի նորմալ է։ Իրանք կարան ունենան քաղաքական եւ բիզնես շահեր իրար հետ, որ միշտ ունեցել են, դրա համար էլ միշտ կոալիցիա են եղել։ Այստեղ ուղղակի հասարակությունը պետք է իրան մի հատ հարց տա. Ես ինչ պիտի անեմ այս պարագայում։ Հա, ես հասկացա այս մարդու տեսակը, իրանք մի շատ հաճախ են, չէ՞, խոսում այդ տեսակներից, մեր տեսակը։ Իրան մարդկությունը, հասարակությունը պիտի հասկանա, որ այդ տեսակը չի կարա բարոյական արժեքների հիման վրա պատվի, արժանապատվության վրա երկիր կառավարի երբևէ։ Ու ինքը պետք է երբեք չհանձնի ղեկը նման մարդկանց, այստեղ է խնդիրը։ Թե ինչքան շուտ հասարակությունը սա կհասկանա, ու շատ լավ է, որ սենց բաները բացահայտվում է, մարդիկ շատ հստակ գիտակցում են, ովքեր են իրանց առաջ կանգնած։ Այդ է կարևոր։ Այ Քրիստին ջան, մի հատ հարցնամ քուրս։ Իսկ միջև ընտրությունները մեր հասարակությունը չգիտեին իրանք իրանցից ինչ են ներկայացնում։ Հա լավ, հեսով մեկի կեղտոտ ռուսիկը տեսանք, վաղը մյուսի կեղտոտ պրոստինը։ Բա միջև էդ։ Այդ ժողովուրդը որ գնաց, այդ նույն դոդին ընտրեց։ Հասկանում ես, ինչ են մտածում։ Այո, նայ, ծախվեց։ Հա, դուզը խոսանք։ Ծախվեց։ Ու այդ ծախվողը նորից կծախվի, Քրիստինե ջան։ Ճիշտ ես, Մերի ջան։ Նայ, դոդից էլ բեդարին կբերի, կնստեցնի աժում։ Իրա սեփական։ Հասկանում ես։ Այո, սեփական շահի համար։ Այո։ 5000 դրամով, թե մի կտոր հողով, թե հիմա աղջկան լավ տեղ կտա հարս, ես չգիտեմ, բայց կծախվի։ Կատենց տեսակ։ Այդ ծախու տեսակն ենք ունեցել միշտ։ Հասկանում ես, որ տուժվել ենք։ Այդ ծախու տեսակն ա մեզ բերե հասցրե այսօրին։ Եղեռնից բռնած, ծովից ծով Հայաստան կորցրած, մենակ այդ ծախու տեսակի պատճառով ենք ասել։ Ամբողջ դոդերի նման հելել են։ Դոդերի նմանները հելել են, մակարդակից են խոսում, ուսումից են խոսում, ինչ որ երեխաների մասին են մտածում։ Էդի մեր ծախու արարածն է հանե դրանը տեղ։ Հասկանում ես։ Այո։ Նայ, մեր ամբողջ պատմությունը, մեր ծախվածությունը, մեր ամբողջ պատմությունում հստակ կան այդ տեսակները, այդ դավաճանները, որ միշտ ամրոցների դռներ են բացել, Իզուչի Հովանես Թումանյան թմբկան բերդի առումը գրել։ Էդի հստակ ցույց է տալիս, որ մենք ունենք այդ տեսակը մեր մեջ։ Ես հետաքրքիր է, որ ես վերջերս մեկի հետ ես տենց խոսակցում ունեցա, ինքը բողոքում էր Նիկոլից, ես զգացի, որ այ հայացքները փոխվել է։ Ուրեմն ես փորձեցի հասկանալ, ինչու՞ն է պատճառը, որտեղ ես միշտ փորձում եմ մարդուն հասկանալ, ինչ է, որ ինքը հասկանալ ջղայնանամ, բայց ես փորձում եմ հասկանալ ու ես ճիշտ իրան բացատրեմ, որ ինքը ճիշտ ընկալի, որտեղ մարդիկ հիմնականում խոսում են էմոցիաների ազդեցության տակ, ինչ որ մի բան չտեսնելով։ Այո, օքեյ։ Մեզ են հարցրեց, ինչն է պատճառը, որ դու հանկարծ փոխվել ես։ Չէ՞ որ դու պաշտպանում ես Նիկոլին եւ հեղափոխությանը միշտ սատարել ես իրան, հիմա հանկարծ վատն ես խոսում, ասում ես ինքնամեղավոր եւ այլն։ Ինձ բացատրիս հասկանամ պատճառը։ Ու ինքը ինձ ասում է, որ ես գործ չունելու պատճառով իմ մեքենան ինձանից վերցրել են, ես ամեն ինչ կորցրում եմ եւ այլն բան։ Ես հիմա ասենց մի հատ օրինակ բերեմ։ Հիմա կասեմ, Քրիստինե ջան, երբեք մի համեմատի ամերիկան Հայաստանի հետ։ Բայց ախր քաղաքականությունը նույն բանն է ամեն երկրում։ Ես իմ օրինակով բացատրեմ, դուք ձեր օրինակով հասկացեք։ Հա, սենց ասեմ։ Երկու օր առաջ ես երկու ժամ լացել եմ։ Ինչի համար? Որովհետև իմին նկարվա օֆիսը հանձնել եմ։ Չեմ կարողանում վճարեմ։ Մենք խնդիրներ ունենք ամենտեղ COVID-ի պատճառով։ Ամենտեղ, անկախ նրանից դու որ երկրում ես ապրում։ Այսօր Ռուսաստանի բնակ հայերն են տանջվում COVID-19-ի պատճառով, Եվրոպայում էլ, Ամերիկայում էլ։ Այնտեղ ստեղել մենք ունենք վարկեր, որ չենք կարող վճարենք։ Ստեղել մենք ունենք կոմունալներ, որ չենք կարողանում վճարենք։ Ստեղ լիքը մարդ գործից դուրս է մնաց է։ Մեծ-մեծ կորպորացիաներ, որ ամեն մեկը մի 100 ստոր ուներ, 100 խանութ ուներ, փակվել են այսօր։ Ահա որ լիքը մարդ դուրս է մնացել, միլիոններով մարդիկ դիմում են պետության օգնությանը։
սոցիալական հոսապ նախարարությանը, հա, այտենց ասեմ, որ դուք հասկանաք ուր եմ դիմում։ Ամենտեղ այսօր խնդիրները։ Ես ասում եմ, երկու ժամ լացել եմ իմ օֆիսը հանձնելու համար։ Չի նշանակում, այդ նույն գործը չեմ անելու, բայց արդեն օֆիս չունեմ։ Ես արդեն պիտի կամ վիրտուալ օֆիսի անցնեմ, կամ պիտի իմ տունը դարձնեմ օֆիս։ Ես նայում եմ, թե ես, գիտեք ինչն է հետաքրքիր, իմ վերաբերմունքը, որտեղ մարդու վերաբերմունքը շատ բան կարա փոխի։ Ես չեմ նայում, վայ ես ինչ կատարվեց, Թրամփ դու ես մեղավոր, COVID-19-ը դու բերիր քցիր մեր ջանը, ես ինչ օրը մեզ քցիր, այսօր օֆիսս կորցի, բաղս տունը կկորցնեմ, ես կանեմ ենք, ես նայում եմ, օքեյ, ինչ ունեմ ես այսօր, ես ունեմ իմ տունը, որ կարամ օֆիս դարձնեմ, ես ունեմ iPad, որ կարամ վիրտուալ օֆիս դարձնեմ, ու ասում եմ աստված ջան, ինչ դուր ես ինձ համար բացել, ես ընդունում եմ քո բացած նոր ճանապարհը, որով ես հասկանում եմ, որ կյանքը միշտ քեզ տալիս է հնարավորություններ ամեն պարագայում, ինչքան էլ որ քեզ թվա, թե ամեն ինչ վերջացել է, ինչքան էլ որ քեզ թվա, թե այլևս ճանապարհ չկա, ճանապարհ միշտ կա, ու աստված միշտ քեզ տարբեր տեղեր կարող է տանի, քեզ ինչ որ նոր բան սովորացնելու համար։ Իմ վերաբերմունքը այսպեսին է։ Հիմա այդ մարդը դես ու խոսում եմ, ասեմ, հիմա նայ։ Ենթադրենք ես հելա ու ասեցի, Թրամփ, ես ինչ արեցի, ինչ օրը գցեցի, ընտրություն ա գալիս ու թեժա լինելու։ Մենամարտ ա մեզ սպասում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նոյեմբերին արդեն սկսվել ա։ Դուք դիտենաս տեղի հարցակումներ իրար վրա։ Հենա Թրամփին երկու օրը դուզում են թույն էին, թույնած բան էին ուղարկել, չես պատկերացնի ինչ ա կատարվում։ Բայց եթե ես այսօր հելեմ ասեմ, քեզ չեմ ընտրելու նախագահ, դու շատ վատ նախագահ ես, ում եմ բերելու իշխանության, ում եմ բերելու, դեմոկրատներին եմ բերելու, որ քանդել են այս երկիրը։ Եթե ես այսօր չես պատկերացնի ինչքան հարկ եմ վճարել այս պետությանը որպես բիզնես ունեցող, ինձ այսօր այս COVID-19-ի համար ոչ մի օգնություն չեմ տվել, տարբեր պատճառներով մերժել են լիքը բիզնես ունեցող մարդիկ, ստացել են, ես չեմ ստացել, տարբեր պատճառներով։ Այսօր ես իմ բժշկական ապահովագրության համար վճարում եմ $450 ամիսը, որ անվճար բժշկություն ունենամ, ամիսը $450 ես ապահովագրության փող եմ վճարում, մենակ իմ համար, ընտանիքս չեմ ասում, մենակ իմ համար։ Այսօր գալիս է Օբանը, Զաբուրիս թռնում են, անօրինական մտնում են երկիր, ոչ լեզու են սովորում, ոչ միտեղ գրանցվում են, լեվի աշխատում են քաշով, հարկեր չեն տալի պետությանը, եւ օգտվում են անվճար բժշկությունից, անվճար սոցիալական փաթեթներից։ Ո՞վ է հանել այդ օրենքները, Թրամփը, ոչ, դեմոկրատները։ Եվ Կալիֆոռնիան լինելով դեմոկրատական ստեյթ, այսինքն այստեղ նահանգները առանձին ինքնիշխություն ունեն, կա կառավարական եւ կա նախագահականը, նահանգային։ Նահանգը ունի իր սեփական օրենքները, որով պատժում է հարկատուներին եւ առավելություն է տալիս անօրինականներին, ծերունիներին, ասապրծի։ Ինչի համար։ Ձերակերներին ասապրծի։ Ինչի համար անում, Մերի ջան, որպեսզի ունենա չմտածող, կախվածություն ունեցող 2 կոպեկի համար, ով ուզում է լինի մենակ իմ 2 կոպեկս չկտրվի, այդ մտածելու մարդ է, որ ինքը անընդհատ ընտրվի, դրա համար 50 տարի է, երևի այդքան, չգիտեմ, ուզում ասեմ այդքան երկար, Կալիֆոռնիայի մենակ դեմոկրատներն են ընտրվում, մենակ, որովհետև Զաբորից, Սան Դիեգոյի Զաբորից ու Կալիֆոռնիայի, ով իլեգալ գալիս է թռնում, իրան այսօր եղանակ է ստեղծում այս նահանգում։ Հիմա երբ որ ես այս ծանր օրերին ոչ մի օգնություն չեմ ստացել պետությունից, այստեղ պետությունը խնդիրը չի, այստեղ դեմոկրատների ընդունած օրենքներն են, որ բերել են այս հետևանքներին։ Նույնը հիմա Հայաստանում է։ Եթե ինչ որ մեկը ինչ որ բանից դժգոհ է, մի հատ հենց հետադարձ հայացք նետեք, ինչի համար է տենց։ Արդյոք այդ օրենքը, որից դուք դժգոհում եք, նոր կառավարությունն ընդունե։ Արդյոք այն սոցիալական պայմաններում, որ դուք ապրում եք, այս 2 տարում է ստեղծվե։ Այդ տունը, որ այդ տանիքը, որ կաթում է, այս 2 տարում է սկսել կաթել, թե 20 տարի այդ տանիքը չեք կարացել վերանորոգել այդ հետևանքին։ Այս կներես, էլի մի բան ավելացնեմ։ Ես այդ մարդիկ, որ շատ աղքատ են ապրում, ես այդ պահը անընդհատ ուզում եմ մարդկանց ասեմ, այդ որ ասում են 30-40% բան է մեր մոտ Հայաստանում, այդ ոնց են ասում, աղքատություն, հա, աղքատություն, բացառիկ աղքատություն, մեկը մի հատ հետազոտել է, մոնիտորինգ արել է, այդ մարդը ոնց է աղքատացել, 70%-ը խաղամոլ են
ու նարկոր։ Հասկանում ես? Այդ որ ինքը խաղամոլ է եղել, տնից բռնած ծախելա, չուս լինի կնգանա գրաբտրե։ Ինչ որ մեկը պրիզնատ գալիս է, ես աղքատ եմ դրա պատճառով, կամ հարկեր են վերցել իմանալով որ չեն կարելու վճարեն։ Կամ որ տունը ծախելա, նարկոման է եղել, ոչ մորն է հաշվի առել, ոչ կնոջը, ոչ մեկին խոսքի։ Պրիզնատ գալիս է, որ ինքն է բերել դրան։ Ոչ։ Հասկանում ես? Շատ է տենց մոմենտներ կա, որ մասսայական մենք սենց բռնում ասում ենք տոկոսային համակարգով, որ այսքան աղքատություն, բայց շատ քչերն են իրոք աղքատ, որովհետև այդպես է ստացվել։ Ինչ որ հիվանդության պատճառով չեն աղքատում։ Մենք ջան, մենք գալիս ենք կանգնում ենք մի կետի, որ ամեն մեկը ունի այն, ինչ որոշում էր, որ ինք իր կյանքում կայացրել է։ Եթե մեկը այո, ու քթերն են աղքատացել կյանքի բերումով։ Այո։ Որովհետև նայեք հիմա, պայմանները նույնն են։ Պայմանները նույնն են բոլորի համար։ Նայեք, արի մի քիչ արդար լինենք, 30 տարի պայմանները նույնը չեն եղել։ Չէ, բոլորի համար նույնը չեն եղել։ Մենաշտորների բանի պատճառով շատերը հարստացել են, շատերը աղքատացել են, շատերը ձեռքից իրա ստեղծած բիզնեսը վեկալել են ու բան են արել։ Բայց ենթադրենք այդ մի այդ mass-ային մի կոմ թողենք, դա 20%-ից չի անցել։ Այդ մենաշտորներ ունեցողները, հատուկ VIP-ները, հա, VIP-երը, դրանք չեն անցել 20%-ից։ Այն 80%-ի մեջ նայենք։ 80%-ի համար եղել են նույն պայմանները։ Նույն պայմանները բոլորի համար։ Բայց այդ 80%-ի մեջ էլ մարդիկ կան, որ մեծ հաջողություններին են հասել, շատերը կան, որ ծայրահեղ աղքատության են հասել։ Ու մենք գալիս ենք կանգնում ենք մի կետի, որ ընդհանուր առմամբ, եթե բոլորի համար պայմանները նույնն են, ու մարդը չի կարողանում իրան գտնի հասարակության մեջ, ինքը պետքա վերանայի իր որոշումները։ Եվ պետքա նայի, որ ինքը ինչքանով է իր վրա պատասխանատվություն վերցնում իր կյանքի հանդեպ։ Եթե այսօր շոու բիզնեսի մեկը կարի ասի, ես արտագաղթում եմ, որտեղ դու չես բացի, որ ռեստորանում գնամ, բռնամ մի քանի հազար դոլար դնեմ ջեբս, կամ գնամ մի երկու հատ անկապ թամադայություն անեմ դնեմ ջեբս, իսկ մյուս շոու բիզնեսի ներկայացուցիչը ասում է, ես այսօր չեմ կարում երկեմ, ռեստորանը փակա, ես կգնամ տաքսի կքշեմ։ Ու ինքը իրան վերին արտից օրեն չի կարծում, այդ նույն ժողովրդից բաց ոչ հայերը տաքսի քշի, այստեղ նայում ես, որ մարդու որակական տարբերություն կա։ Եվ մարդու պատասխանատվության զգացողության տարբերություն կա։ Եվ մարդը ըստ իր ընդունած որոշումների կերտելու է իր ապագան։ Հստակ օրինակ է սա մեր աչքի առաջ։ Ուրեմն մենք պիտի միշտ վերանայենք, ո՞րն է մեր վերաբերմունքը կյանքի փոփոխությունների հանդեպ։ Այսօր լիքը բաներ կարա լինի աշխարհում, որ կարա հստակ անդրադարձ ունենա մեր կյանքի վրա։ Ամերիկայի պես հզոր երկրում այսօր լիքը մարդ աշխատ առանց աշխատանքի մնացել, փողոցն է մնացել ու սպասում են ահավոր շատ տների վաճառքի, որտեղ մարդիկ չեն կարող այնպես վարկերը տան ու տները բանկերը դնելու են վաճառքի։ Արդեն էլ ակնկալվում է միլիոնավոր այտենց տների վաճառք։ Հասկանում ես, իսկ դա գիտես ինչ նշանակում։ Տան գների իջեցում, այսինքն այն մարդը որ այդ տունը ասի այսօր 300 հազար դոլար, ասենք թողը մի տարի հետո արժունը 150 հազար դոլար։ Ինքը 150 հազար դոլար օդի մեջ կորցնելու է։ Նույնիսկ եթե իրա տունը պահի, հասկանում ես, ուզում եմ ասեմ, որ տնտեսական իրավիճակը ցանկացածի վրա իր ազդեցություն ունենալու է։ Հաստատ։ Դա ոսես մի բան եք կա, Քրիստինե ջան, մարդկանց առումով։ Եթե ինչ որ մի բան կատարվում ա քո կյանքում, դու ինչ որ ստեղծած ինչ որ մի բան կորցնում ես, եթե դու այդ պահին միացնում ես խիղճը, դու ես խղճում ես քեզ։ Բայց մեզ ինչ եղավ իմ հետ։ Կյանքում չհավատաս, որ դու ինչ որ մի ճանապարհ ես։ Այո, այդ վիճակից դուրս գալու, որովհետև սահմանափակում ա ամեն ինչ, դու սկսում ես քեզ խղճալ, հետո էլ մեջդ արտանանում ա մի հատ պահանջ, թե պետության դեմ, թե ծնողի դեմ, թե երեխու դեմ, մի важно կամ ինչ որ մեկի դեմ, որ դու պարտավոր ես ինձ օգնես եւ այլն եւ այլն։ Նման մարդիկ միշտ խորտակվելու են, թող սաղ իմանան այդ մասին։ Իսկ այն մարդը, որ այդ նեղ մաջալի ոնց որ ասում են, կանգնում մտածում է՝ տակ ո՞նց անեմ, որ ճիշտ լինի։ Ես իմ կաբինետը կոպես հանձնել եմ։ Իրոք որ ռեմոնտ արած, ամեն ինչ ներդրում եմ արել, սես թողի դուս ես։ Հիմա ի՞նչ անեմ, բախվեմ։ Չէ, հանգիստ եմ, մի բան եմ լավել ասեմ, ասի ինչ լավ է, այս կորոնավիրուսն էլ եղավ, այդ արենն էլ վերից է ելավ։ Ես հանգստացնում եմ, ես ուրախացնում եմ, որպեսի չտխրեմ, որպեսի ուրիշ հնարներ տեսնեմ, հասկանում ես, այսինքն այս սիտուացիայի մեջ ինչ-որ մի պլյուս գտնեմ։ Այո, եթե ես այդպես մտածեմ, աստված ինձ ճանապարհները ցույց կտա ու ես այդ պահին քորչեմ լինի, կտեսնեմ։ Իսկ եթե ես դնեմ ինձ խղճան,
Ես մտածում եմ sense, ասում եմ, եթե օֆիսում մենք գալիս ենք, մի քիչ ժամ ծախսում ենք գալուն, այդ ընթացքում ես հիմա, երբ որ ունեմ իմ iPad-ը իմ հետ, այդ քիչ ժամը կխնայեմ։ Ինչ լավ է, որ տենց է։ Այսինքն ես նույնիսկ ցանկացած սիտուացիայի մեջ միշտ փորձում եմ լավը գտնեմ։ Ու երբեք ես քիչ գտնել եմ, մեղավորներ չեմ գտնում։ Մամերի ջան, ես գիտեմ, որ դու լիքը խնդիրներ ես ունեցել, ֆինանսական դժվարություններ, բան, այ քաղաքական պայքարի համար, որտեղ պիտի ժամանակատարա։ Ժամանակատար, իսկ ժամանակը գումար է։ Ցանկացած աշխատողի կյանքում ժամանակը գումար է։ Ես քեզ իմ օրինակը բերեմ։ Ինքնագովազդ մեկը չփորձի ասես, այն ինքնագովազդ է, որտեղ երբեք չեմ նշում ցենց բաներ։ Հեղափոխության ժամանակ 2 ամիս ես փողոցներում եմ եղել, 2 ամիս։ Քայլաշարներ եմ բանը ինֆորմացրել եմ բոլորին։ Քայլաշարներ եմ արել, ցույցեր եւ այլ մասնակից եմ եղել այդ ամեն ինչին, ավտոյերթեր եւ այլն եւ այլն 2 ամիս։ 2 ամիս ես չեմ աշխատել։ 2 ամիս ես իմ ընտանիքից, իմ երեխեքիցս հեռու եմ եղել։ Եկել եմ շատ ժամանակ իրան քնած են եղել, չօգել եմ իրանց կառավարությունը, լացել եմ ես, որ ես իրանց ինչքան տանջանքների մեջով եմ անցկացում։ Իմ երեխեն իմ հետ, ասենց пассив ձևով պայքարա տարե։ Հասկանում ես, ինքներ իրա զրկանքներով։ 2 ամիս ես իմ բիզնեսի 50% կլիենտներին կորցրել եմ։ Բայց մի անգամ չի եղել կանգնեմ ասեմ, Նիկոլ, ես ի՞նչ ես անում։ Ես 50% կլիենտ եմ կործել, բիզնես եմ կործել, փող եմ կործել, ու դու սա հիասթափ, ես քեզից հիասթափել եմ։ Էդ չի եղել տենց բան։ Իմ հիասթափության միակ խնդիրը, միակ բարձրաձայն եղել է անարթարության դեմ։ Անարթարությանը, որ արվում է ուրիշի հանդեպ, ոչ թե իմ։ Որտեղ ես իմ որոշման մեջ պատասխանատու մենակ ես եմ։ Ինձ ոչ մեկ չի ստիպե, որ ես բիզնեսս 2 ամիս թողեմ։ Ես տենց որոշել եմ։ Արժե համակարգիս մեջ իմ բիզնեսը, իմ ազգի ճակատագրից երկրորդ տեղում անգե։ Իմ երեխեքի հետ անցկացած ժամանակից երկրորդ տեղ, առաջի տեղում անգե։ Այսինքն ամենակարևորն է ապրել այդ պահին ու տենց դրանից հետո։ Ասածս ինչա, որ մենք ցանկացածս որոշում ենք կայացնում մեր արժեհամակարգի վրա հիմնված։ Մեր հայ ազգի փրկությունը գալու է այն ժամանակ, երբ որ բոլորը իմ նման մտածեն, որ իրան սեփական շահը հայտնվի երկրորդ պլանում եւ առաջին պլանում հայտնվի ազգային շահը եւ ազգի ճակատագիրը։ Եթե տենց գոնե մենք հասարակության մեջ ունենանք 30-ից 40% մարդ, մեր ազգին, մեր ժողովրդին հասնել չի լինելու։ Այս տենց մենք պիտի միշտ գաղափարականը, ընդհանուրը, միասնականը, Հայաստանը դնենք առաջինը, հետո նոր դա հետոն մերը։ Եթե մենք բոլորս այդպես մտածենք, եթե անգամ իրանք չենք, եթե իրանք անգամ չեն կարողանում այդ առաջինը դնել ազգայնականը, գոնե թող չվնասեն։ Այո։ Այո։ Թող ոչ մի բան չանեն։ Թող ամիոբայի նման ապրեն, բայց թող չվնասեն։ Հասկանում ես, այդ մարդկանց արած զորությունը չի վնասում։ Սեփական համար գոնե այդքան նամուս ունենան մեջները, թասիվ ու չծախվեն, որովհետև այսօր 2 կոպեկ իրանց կարողա տանցումից տանելու համար, այդ 2 կոպեկով վաղը քանդեն երկրի ապկայունությունը, անվտանգությունը ու թշնամու հարվածին չդիմանա այդ պետությունը։ Այդ 2 կոպեկը կամ իրանց սարքած տունը, կամ իրանց լավ գործը իրանց թշնամու ձեռից չի ազատելու։ Ու ոնց որ ազգի մնացած մարդիկ են գնալու քաշվեն սրի, նույնն էլ իրանք են լինելու այդ ծախված մասան։ Դրա համար միշտ պետք է հերուն նայես, հերուն նայես, իսկ առաջին հերու որ նայում ես, առաջինը գալիս է անվտանգությունը, երկրորդը գալիս է պետականությունը, ցանկացած մարդու կյանքում, նոր հետո գալիս են մնացած մաներ մուներ հարցերը։ Եվ ամեն քայլ, որ արված է ազգի անվտանգության դեմ, երկրի պետականության դեմ, ինքը համարվում ազգի դավաճանություն, ու դրա համար ծմա բանտարկություն պիտի լինի, կամ մահապատիժ, որ խելոք նստեն տեղները ու չխաղան միլիոնավոր մարդկանց ճակատագրի հետ։ Բա գիտես, խեմ գրել, որ մահապատիժը հետ բերեք, որտեղ մենակ այդ վախի տակ կթարգեն էս ամեն ինչը, հասկանում ես, ամեն երկրորդը ծախված, ամեն երկրորդը պատրաստ է ծախվի, լիժը փող տվեք, հասկանում ես, իրենց ոցիները ծախվի, լիներ այդ մահապատիժ հասկացողությունը, բլի երկար կմտածեին, էլի անեն տենց բան, թե չի արժե իրենց կյանքը խորտակեն ինչ որ 2 կոպեկի համար։ Այո։ Ի՞նչ ոչ միայն իրանց, այլ իրանց ժառանգների, իրանց թորների, իրանց երեխաների,
պատկերացրեք այդ նոր ծնված երեխեքը, որ ոչ մի բան չեն հասկանում, մեր նման չափահասների որոշումներից է կախված իրանց ճակատագիրը։ Այսօր մենք ինչ որոշում կասնենք, իրանք այդ իրականության մեջ ապրելու են։ Ես շատ կուզենայի, որ իմ ծնողները ճիշտ որոշում կայացրեցին այն ժամանակին, որ ես չափրեի իմ մանկությունը չանցնել են իրավիճակներով, իմ երիտասարդություն չհասնել են պայմաններում, որի պատճառով ես ստիպած եղա երկիրը լքեմ։ Որի պատճառով ես դուրս գցեցին համալսարանից, բիզնեսս վերցրեցին։ Եթե իմ ծնողները կարանային պայքարեին այդ ամեն ինչի դեմ, իրանց պատասխանատու զգային, ես չեմ ունեն այն ապագան, որ ես ունեցա։ Դրա համար ես պատասխանատու եմ իմ երեխեքի համար։ Ես իմ ծնողներն եմ ասում, ես այդ սերունդն եմ ասում։ Հասկանում ես, բոլորիս ծնողները։ Ճիշտ է, մենք անկախություն ունեցանք 90 թվականներին, բայց հետո ինչի՞ դենց միանգամից սաղս մի անկյուն մտանք ու կծկվեցինք մի քանի ընտանիքների դմբուզի տակ, ես այդպես էլ չհասկացա։ Ինչ եղավ այդ անկախություն հրճակած ասածը, այդ սերունդը, ուր կորած 88 թվականի հրապարակում դուխով կանգնած սերունդը, ինչ եղավ այդ 30 տարիների ընթացքում, ինչ պատահեց այդ մարդկանց այդ հոգեբանորեն։ Ես ուզում եմ հասկանամ, որ ես չկրկնեմ այդ սխալը հոգեբանորեն։ Քրիստինե ջան, մենք այդ դաստիարակությունը ավելի շատ մեր մայրերի, հայրերի դաստիարակությունը եղելա սովետի դաստիարակություն։ Ես արդեն մի անգամ հոդված եմ գրել դրա մասին, որ Պաբեկ Իշաուշենկը, ո՞նիշ պին։ Հա։ Մեր ժողովուրդը նման է այդ տեսակին, հասկանում ես, որ դուրս է եկել ու չգիտի իր ազատության հետ ո՞նց վարվի։ Չի ունեցել այդ ուսումը, այդ հասկացողությունը։ Սովետը ի՞նչ արե։ Դու աշխատի, ես քեզ կտամ այնքան, որ դու չսատկես, այդքան բան։ Չի էլ պրոգրեսիա, բայց ապա պրոգրեսիա ինկուբատոր է եղել, այո։ Մարդիկ ասում են սովետի տարիները, սովետի տարիներում կար թվացյալ, թվացյալ խաղաղ կյանք, թվացյալ։ Դրա համար էլ քանդվեց սովետը, որտեղ էլ ամեն ինչը թվացյալ էր։ Մարդու պրոգրեսը չէր գնահատվում այնտեղ, մարդու ինքնությունը չէր գնահատվում։ Բոլորը ինկուբատորի պես էին, ու եթե հանկարծ ինչ-որ մեկի մի քիչ հարստություն ուներ, պետք է թաքցնել այդ հարստությունը, որ հանկարծ չիմանային դա ինձ ծերտեսնեն։ Այն ժամանակ տերտիրականը պարտիականներն էին, էլի, ոնց ասում էր վերևներից, այտենց պետք է իրականացվեր։ Գիտես այդ հոգեբանությամբ, այո, կերտված հոգեբանությունն է, նաև մեզանից հավատքի հանդեպ, գիտես, կոմունիստների վերաբերմունքը ոնց է հավատքի հանդեպ եղել, այսինքն անասպատությունն էլ է քարոզվել այդ ժողովրդին, այսինքն իսկ աստվածությունը ինչ է բերում, աստուն հավատքը, բերում է հավատք, բերում է հույս, բերում է զորություն, բերում է ուժ, ու այդ ամիջը վերցելն, ասել են, չէ, դու պետք է խելոք նստես, գնաս գործի, տարի պլանդ տուր, պլանդ կատարես, կարաս ձեռագործ անես քո ժամերը, մերցնես, մենք ես ոնց որ օկնությամբես մի բան, ամերիկայում էլ են այդպես անում, գիտես, հիմա կապիտուլացիա, չէ, ուզում են գնա սոցիալիստական, դրա համար էս երկիրը կապախի պայքարա տալիս է սոցիալիզմի դեմ։ Այդ բառնին, որ հելել է Թրամփի հետ բանի չանցավ, որտեղ ինքը սոցիալիստական կարգեր էր վերում, դու չես պատկեր, ինչ ձեւի կատաղի պայքար սկսել Ամերիկայի պետության մեջ, հենց բառնի համար։ Այն ովքեր որ վելֆերի վրա են, այսինքն պետության հաշվին ապրում են, իրանք համար միջին հաշվը բան չի փոխվելու։ Չէ, սոցիալիստ բլի թե կապիտալիստ, իրանք ցեստրեց անձնական պրոգրեսիա։ Սովետը լավ բաներ ունեցել է։ Հա՞։ Լավ բաներ ունեցել է Սովետը։ Լավ բաներ ունեցել է։ Չի նշանակում, որ ամեն ինչ վատ է եղել։ Որպես ինքնություն, հա, մարդկության լավ է եղել։ Թվացյալ, Մերի ջան, հա։ Չէ, բայց ոչի, ոսկինայի, տես հիմա ասենց ասենք, սովետի ժամանակ ավելի շատ առողջ մարդ կար, քան ասա հիմա։ Որտեղ ընդեղ ուզեիր, ճուզեիր, դու ստուգվում էիր։ Քեզ ստիպում էին գնալ, ստուգվեիր, առողջությանը հետևեիր։ Դու սովետի ժամանակ հանգիստ կարայր, վստահ լինեիր, որ քո երեխեքը, եթե ուղեղ ունեն, գիտելիք ունեն, իրանք հաստատ ընդունվելու են սովորեն։ Ինչ պլատնի ուսում։ Այսինքն կար լավ բան, հասկանում ես, այդ լավ բաները որ վերցնեն։ Ներողություն, մաներ որ տենց հարցերին նայես, էլի, եթե մանրանանք ամեն հարցին նայենք, կարևոր հարցներ, բայց դե հոգեբանության մասին է հարցը։ Հոգեբանությամբ ի՞նչ ասվել, ասելա դու ինձ ասես պետք է մնաս կախվածության մեջ։ Հասկանում ես, մարդու պրոգրեսիան ինքը չի թողել։ Նույնիսկ երբ որ այն ժամանակ սպորտսմենները բաները գնացել են օլիմպիական բաներ են բանալի, իրավունք չի ունեցել անգլերեն խոսան։ Ես քանի հատ ռուսական հաղորդում եմ նայել, ասենք ֆիգուրնի կատանի բանը, ռուսերն ախ խոսած են, իրեն հալածել են, որ դու շպիոն ես, հասկանում ես, այդ պարանոյան
այդ պարանոյան իրանց մոտ եղել է բարձր բանի վրա, ես հոգեբանության մասին եմ խոսում, ու երբ որ հասարակությունը ձևավորվել է, սերուն ձևավորվել է այդ հոգեբանության մեջ, ինքը կարա, իրա մեջ գենը կխոսա, ինքը այդ քայլը կանի, բայց հարատևական պայքարը մի քիչ դժվար է, դրա համար էլ մենք ունեցանք, ինչ որ ունեցանք, մենք ունեցանք 88, մենք ունեցանք անկախություն, ու հետո սաղ թարս գնաց դրանից հետո, որովհետև դրա այդ արդեն մարդու բնավորությունը, հաստատակամությունը պիտի խոսար, իսկ մեր այդ սերունդը ոնց որ ինքը քաշվեց մի անկյուն ու չարեց էդի, ու եղավեն, որ 30 տարի մեր վրա մի 20-30 ընտանիք ինչ ուզեցավ արեց, փաստն եմ արձանագրում, փաստը, հասկանում ես, ինչ ուզեցան արեցին, բեսպրեծել, ծախեցին, պատերազմ ծախեցին, ժողովրդին թափառական դարձրեցին, ում ուզեցան համասարան նրեցին, ում ուզեցան հանեցին, ում ուզեցան հիվանդություն բուժեցին, ում ուզեցան դուրս շպրտեցին, հիվանդանցի մայթի վրա ինֆակտից մեռավ, փող չունենալու համարով, ես փաստերն եմ արձանագրում, Մերի ջան, ու հիմա գիտես ինչ, հակադարձ պրոգրես պիտի գնա հիմա հոգեբանորեն, Աշնյանը իր այդ ազգային արժեքների մեջ նշեց անհատ հասկացողությունը, ես այդ կետի հետ, ես չգիտեմ ոնց ասեմ, 1000% համաձայն եմ, այո, անհատապես մարդուն պիտի բարձրացնես այդ վիճակի վրա, որ ինքը հասկանա, որ ինքնա կերտողը այդ երկրի ապագան, որ ցանկացած կառավարություն իր համարա ծառայում, ու ինքը ոչ միայն դա բերանացի ասի, այլ նաև դա հավատա իր սրտի մեջ, որտեղ մենակ այդ պարագայում ինքը կարա փոփոխությունը, պատասխանատվություն իրա վերաբերսնի եւ փոփոխություն կատարի, ոչ թե մատը տնգի ասի, դու մեղավոր ես, դու մեղավոր ես, դու մեղավոր ես, սաղ մեղավոր են, տնտեսությունը մեղավոր է, կառավարությունը մեղավոր է, այլ ես ընտրություն ունեմ, ինչ պիտի անեմ այս պարագայում, որն է ճիշտ ճանապարհը, այդ անհավատը ես մեծ հույս ունեմ, ես մեծ հույսեր ունեմ, որ Արայիկ Հարությունյանը կրթական այդ ոլորտը նենց կստեղծի պայմանները, որ մենք իրոք նորմալ սերունդ կունենանք, որոնք պետքա հույսը դնեն իրանց վրա, ոչ թե պետության վրա, մամայի վրա կամ քերու վրա, ոբշեն, իրանց վրա, այսինքն պատասխանատու լինեն իրենց քայլերի։ Մեկը գրելա սովետի վաղ ամեն ինչ լավ էր, քանի որ ջահել էի։ Այո, նոստալգիա, հիշողություններ, այո, հիմա այս ասում եմ, իր ծնողները արել են ինչ որ կարացել են, իրանց լավագույնն են արել, մենք ուղղակի պիտի ամեն սերունդ ձգտի ավելի լավը լինի, քան նախորդ սերունդը, որ ավելի լավը կարանա տա իր հայրենիքին, պրոգրեսը տենց է լինում, եթե մենք մի լեվելի վրա մնանք, պրոգրես երբեք չի լինի, մենք պիտի ամեն անգամ մեր հաջորդ սերունդը ավելի լավը լինի, քան մերը, ես այսօր ամեն ինչ կանեմ, որից հաջորդող սերունդը իմ երեխեքը ինձանից ավելի լավը լինեն։ Եթե ես այսօր բակալավրի կոչում ունեմ, դիպլոմ ունեմ, ինքը պիտի ունենա ասպիրանտի կոչում, ավելի բարձր լեվելի պիտի գնա, որովհետև ասենք դրանովա արմատավորվում պրոգրեսը երկրում։ Մենայ բա դիդավինը դիտեի, потому что это должен быть их выбор։ Что? Ինչ, ինչ, ինչ։ Не дари на детей, это должен быть их выбор. Да. Они пойми. Բայց այսօր ունեմ ինքը ոնց որ ասում են, իրանց համար այդ պայմանները ստեղծեմ, որ իրանք ավելի լավ ընտրություններ ունենան։ Ոչ թե իրանք ընտրեն, գնամ աշխատեմ, թե գնամ սովորեմի մեջ, այլ իրանք կարողան համատեղեն էսի ու շատ ճիշտ ձևով։ Հասկանում ես, իսկ այդ պայմանը ով է ստեղծողը, մեր սերունդն է, Մերի ջան, այսօր մեր երեխի համար այդ պայմանները ստեղծողը մեր սերունդն է, իր կարծած որոշումներով, ինչից եկանք, ինչ հասանք, սովետով բանով, ասածս ինչ կը, առակս ինչ կը ցուցանե, այն մարդիկ, ովքեր որ ծախվում են այսօր, մտածեք դուք ինչ ապագա եք կերտում ձեր երեխի համար, արդյոք դուք կերտում եք այդ միջավայրը, որ իրանք ավելի լավ ընտրության հնարավորություններ ունենան, ավելի շատ հնարավորություններ ունենան, թե ոչ, եթե պատասխանը ոչ, եթե այդ մարդը, ում համար դուք կասարքեք, այսին ցույցի եք գնում, պատասխան երբեք չի կանալու այդ ապագան ապահովի, պատասխանը ոչ է, ուրեմն չպետք է վերցնեք դա։ Ուղղակի ապագայի մասին մտածելով։ Ապրես Մերի ջան, շատ շնորհակալություն քեզ։ Հաճույք ունենալ։ Մենք իրար հետ որ գնանք, այսօր կարողա մի ժամ խոսանք, բայց հնարավորություն տանք ուրիշ մարդիկ էլ արտահայտեն։ Եթե էլի բան կա։ Ես ու դու որ խոսում ենք, մորանում են, որ սա պիժամոները կցրեն, շորեր են հայ։ Հիմա կմիացնեմ բոլորին, թող իրանք էլ արտահայտեն, ու եթե լի բանն ես ավելացնելու, էլի հայց դուք կմիացնեմ։ Օքե։ Չէ, ոչ մի բան չեմ ավելացնի, ուղղակի ժողովրդի ջերմ բարևները շատ ժամանակ ներկա չէի, հիվանդ էի,
Դե հիմա վերադարձել եմ, մի քիչ գժական եմ գնում դերով է։ Լավ, շնորհակալություն ապրես մեծ ջան, քեզ առողջություն։ Հաջողություն։ Տեսնում ձեզ։ Բայց հաջողություն։ Okay, հիմա փորձեմ միացնեմ ուրիշ մարդկանց, տեսնենք ում կարող ենք միացնել։ Հայց ներկացեք, երեխիկ ջան, եթե տվել եք, ես չեմ տեսնում ստեմ։ Մի հատ փակեք, նորից տվեք։ Բարև ձեզ։ Բայ Հովանես ջան, դու ես զինվորն ես։ Մի անգամ երեք ունեցա, դու ապրես, որ էլի միացար, շնորհակալություն, որ էլի միացար։ Լսում եմ քեզ։ Որ թեմայի շուրջ ես ուզում զրուցես։ Ողջունում եմ բոլորին, բարի երեկո կամ որ երկրում որ բարի լույս է։ Եվ բարի կեսօր է։ Այո։ Լսում ենք քեզ, Հովանես ջան։ Ես լսում եի ձեր խոսակցությունը։ Շատ ճիշտ համաձայն եմ։ Համաձայն եմ բոլորի հետ։ Ձեր ասացների ինչպես ես բան չասեցի, լսում եմ։ Ինչպես ես բան չասեցի, լսում եմ։ Կոմոտ արձագանքում ապրոստը դու ես։ Հա, ընդամենը ցանկանային նա ասել, որ պետք է իրար օգնենք բոլորս, որ ոտի կանգնենք, ինչ անջատվեց։ Ես բան չեմ արել, այլ ձեռքերս ընդեղ չէր։ Ես չեմ անջատել քեզ, Հովանես ջան, փորձի նորից միանաս։ Քնարիկ Սարգսյանին փորձեմ միացնել։ Ժողովուրդ ջան, դուք կարող չի համաձայնվեք իմ կարծիքների հետ եւ կարող եք համաձայնվել։ Ես ուղղակի արտահայտում եմ, ինչ որ ես ճիշտ եմ գտնում այդ պահին, իմ կարծիքը տենց է ձևավորված։ Եթե չեք համաձայնվում, նորմալ է։ Եկեք ասեք, ինչի՞ չեք համաձայնվում, երկխոսություն սկսենք, որտեղ երկխոսության ժամանակ է, որ շատ հարցեր են բարձվում, հնարավոր է ես ձեզ հետ համաձայնվեմ, հնարավոր է դուք ինձ հետ համաձայնվեք։ Դրանով է պայմանավորված մարդկանց խոսակցական հարաբերությունները, որտեղ շատ հարցերի պատասխաններ են գտնում։ Քնարիկին չեմ կարող միացնեմ, կամ ինքը դիկլայն արեց։ Արտուր Ավետիկյան, ձեզ միացնեմ։ Նորից հայց ներկացրեք, ժողովուրդ ջան, եթե չեք կարողանում, անջատեք կոճակը, նորից միացրեք։ Հա, իրանը չկացա միացնեմ։ Հատ անջատեմ, ես իմ մոտ անջատեմ։ Նորից միացնեմ։ Արտուր Բարիկյան, ձեզ փորձեմ միացնել։ Դեմ հիշեցնեմ, այսօրվա թեմաները Լրակատրյանի զրպակալությունն են, Արա Զորաբյանի հանրահայտ խայտառակ վիդեոն, հերթական։ Բարև ձեզ։ Добрый вечер. Добрый вечер. Я на русском буду общаться, извините. Нормально. Асек. Я хочу сказать, не надо обращать внимание на дебилов, которые хают нашего Пашиняна. Пашинян – это нормальный человек, нормальный правитель, государственный деятель. Его надо просто воспринимать такой, как он есть. Не надо спешить, чтобы все вот сегодня вот посадили семена, и сегодня должны уже растения дать свои плоды, и все. Такое не бывает. Есть время посадки семян, есть время восхождения, есть время, когда цветение, есть время, когда собирают плоды. Вот наш народ не может это ждать. Вот в чем проблема нашего народа. Я вас очень прошу, от темы не отвлекайтесь, разъясняйте народу, чтобы они немножко начали думать сами, своей головой. Я не хочу оскорблять народ, понимаете? Но надо уже начинать думать своей головой, а не газеты читать или какие-то там, не знаю, фейки читать и рассуждать вечером за нардами, кто прав, кто виноват. Понимаете? Вот. Да. Артур Мещан сказал очень правильные слова. Его спросили, что вы желаете своему... Он сказал, учиться, учиться и еще раз учиться. Да. Если человек грамотный, его...
Это я очень извиняюсь, у вас время отнимаю. Я еще дополню. Нет, нет, у меня у Кобзона, когда спросили, у Кобзона, когда спросили, что вы посоветуете армянскому народу, какой совет дадите, знаете, что он сказал? Никому не верить и никому не прислушиваться, а верить своей душе. Да. Все. Да. Понимаете? Я вам желаю здоровья, приятного, что вы есть и заходите в эфир. Я не всегда акцентирую, что я присутствую при вашем эфире, но я всегда слежу за вашим эфиром. Желаю спасибо. Вам здоровья крепкого. До свидания. Да свидания. Ես մի հատ ներողություն մեսենջերով մեկին վրաս փակեմ, որովհետև ինքն ինձ արդեն նադայլ արեց, չի նայում, որ ես բլոկ գնացիր հենց հիմա դու։ Не обращайте внимания на таких идиотов. Не надо обращать внимание. Но, чуваки, вы знаете, когда караван идет, столько собак лают. Да. На всех собак, если обращать внимание, просто времени не хватит. Да. Реального времени не хватит. Да. Я осознаю более глубоко, чем вы думаете. Я и правильные стороны Пашиняна знаю, и неправильные, и знаю, как он пришел. Но во всех случаях в него верить надо. Да, поддерживать надо, поддерживать надо. Да, обязательно, конечно. Один поле не воин. Если его не поддерживать, хоть Сталин сейчас придет, или страх должен быть, или поддержка, одно из двух. Да. Если нету страха, значит, должна быть поддержка. Если нету поддержки, должен быть страх. Да. Если не будет одно из двух, значит, это проигрышный вариант, 100%. Тему можно закрыть. Да. Поэтому надо думать в этом русле. Страх или поддержка. Страх нам не нужен, мы уже его перешли, люди уже разумные, надо только поддержка. Да, согласен. Посадил согласен. Семя. Поливай его, поддерживай, температуру давай, свет давай. Все, надо поддерживать, все. Да. Он сказал вам, ребята, я вот так хочу. Он не может все делать, потому что над ним контроль есть. Если он что-то сделает, его уберут оттуда. Он дает вам намек, поддержите меня, чтобы я сказал, видите, народ так хочет. Я не виноват, понимаете, да, наверху народ. Чтобы он ответил им. А народ это не понимает. Если вы не поддержите, его уберут. Да. Такой, да, как Никол Пашинян, человек. Душа чисто бана остатик. Если мы не сор иран сатарен, иран сор айо хашве хардар кесне. Иран у нас миак париспа ира шурже эти жоговуртна. Иран жоговуртиц вахенало. Айо. Ну им панишо Трампине нюзатианен, иран канен. Եվ դրա համար շատ կարևոր է մեր պատժական։ Եվ հետո ձեր ասածները մի բանի հարցի շուրջ է կենտրոնանում։ Մենք այսօր ախր տարբերակ էլ չունենք իրան պատժականելու։ Կա քաղաքական մի հատ ուժ, կա մի հատ ղեկավար։ Դա շանտաժ է, դա մի օգտագործեք։ Մենք խնդրում եմ, ես ձեզ հարգում եմ, դա մի օգտագործեք, որ մենք ճար չունենք։ Մենք ճար ունենք մեռնելու։ Հարցը դա չի։ Մենք ճար ունենք, բայց մենք անպայման պետք է պատժականենք Նիկոլ Փաշինյանին։ Ներնելու ուրիշ բան է։ Մենք երկրորդ վարիանտներ ունենք, բայց մեր առաջի վարիանտը պատժականելն է Նիկոլ Փաշինյանին։ Այո, բայց մի րոպե, ես ուզում եմ ասեմ, քաղաքական դաշտում այսօր կանդիդատ էլ չկա, որ այսօր նայես ասես, հա, ինքը կարա իրոք ղեկավար լինի հայ ազգի համար։ Չկա այդ մարդը։ Մենք ուզենք, չուզենք, sense tenes միակ վարիանտը մեր պատժականն է։ Ներնելու հարցը չիստ է։ Երբ որ այդ պահը գալիս է, հայ ազգը միշտ էլ կարողանում է միավորվել, միշտ էլ կարողանում է մեռնել հերոսական մահով։ Մենք դրա լիքը հերոսներ ունենք։ Ասեք, խնդրեմ, շարունակեք։ Я с вами согласен, но нельзя поддерживать шакала, если нету в лесу льва. Это неправильно. Это вот... Но он не шакал, да? Но он не шакал. Я немножко неправильно выразился. Надо его поддерживать независимо ни от чего. Просто он наш предводитель. Мы должны уважать институт, сам институт Варчапета, сам институт президентства. Наконец, мы должны стать цивилизованными людьми. Понимаешь?
не с базара люди, а с цивилизованными людьми. Надо прекратить вот это, если ты умереешь, духайчес, это надо прекращать. Нет, да. Ребята, надо, чтобы все сознательно, с мозгами, понимаешь? Шопенгауэр знаешь, значит, иди к нам. Это, Вольф Мессинга знаешь, иди к нам. Ницше знаешь, иди к нам. Мы должны умных людей к себе. Все, звать умных людей. Да. Дураков нам хватает. Да. Нам нужны умные люди. Потому что войну можно выиграть с умными людьми. Да. С дураками можно его за секунду проиграть. Даже самую-самую умную идею. Запомните это. Надо умные люди. А для умных людей что нужно? Нужна чистота и правда. Да. Все. Умный человек это сразу чувствует. Если даже это ему не нужно, но он видит чистоту и правду. Он это воспринимает. Ему приятно это слушать. Потому что там чистота, там правда. Да. Нельзя оскорблять разум человека. Если ты оскорбил разум человека, ты, значит, его унизил. Понимаешь? А я вижу сплошь и рядом. Там поставьте айо, если вы защищаете Варчапета. Это маразм. Я еще не знаю, какой там текст. Мне говорят, поставьте айо. Это маразм. Нельзя так. Ребята, прочитайте текст. Если вы согласны с текстом, поставьте да. Если не согласны, мы очень любезно можем с вами поговорить об этом тексте. И работайте да. над этим текстом. Работайте над человеком, чтобы да. он вас воспринял сам. Сознательно, а не то, что вы говорите, пастор, где-то обратная связь должна существовать, как в электронике. Если в электронике срывается обратная связь, значит датчик не может показать, где у вас недостаток, где у вас напряжение не такое, где у вас сопротивление не такое. Это значит срыв электроники. Электроника портится, рушится, все полностью. Yeah. Так же и в жизни. Если нету обратной, правдивой обратной связи, мы можем потерять то, что мы очень хотим, чтобы оно было рядом с нами. Ребята, говорите правду, говорите честно, и надо работать с людьми. Да. Надо работать с людьми. Надо повышать их сознание. Да. Петка, айо, харген. Мне очень приятно вас видеть. Я не хочу вас грузить. Удачного вам дня. Ты шат шторакалем лав картикнери хамар, бац хаджортанкам хпи майкайо вегик, эли. Дай харганкам мер аудиторияй нкатмам. Шторакалучун. Удачи вам. Спасибо. Чегидем лсвеч, члсвеч, бац портети. Так. Անջատեմ, նորից մի ասնեմ, դուք հայցեր ներկացրեք, որտեղ ես հայցեր չեմ տեսնում, կարծիք կռիվ էիք անում, ասում եք մենք մեր կարծիքն ենք ուզում արտահայտենք, Հովանեսին մի հատ է փորձեմ մի ասնեմ, իր կապը երևի վատ է, ինքը երևի սահմանում է դրա համար. Ես եկա նորից. Բարև Հովանես ջան, լսում ենք քեզ. Բարև, ուղղակի այսպեսի մի քիչ կապերի հետ կապած խնդիր կա. Ես ուզում եմ այն ասել, որ պետք է բոլորս միմյանց օգնենք, վատը չմտածենք, ինչ անցել գնացել է, հասել ենք հիմա, կարևորը հիմա ներկան է։ Այո։ Ներկան պետք է կերտենք մեր նոր Հայաստանը։ Գիտես Ամերիկա, մի հատ խոսք կա, որ ես շատ եմ սիրում, ինչ ասում, ասում է, yesterday is history, tomorrow is mystery, today is a present, that's why it's called the present. Ասում է անցյալը պատմություն է, ապագան խորթավորությամբ է պատված, անհասկանալի է, բայց ներկան ասում է, մեր նվերն է, դրա համար էլ ներկան ասում է, ներկան է, դրա համար էլ ինքը նվեր է կոչվում, որտեղ present անգլերենով, համ ներկա նշանակում, համ նվեր է նշանակում, այս բառախաղ կա, էլի՞ ստեղ։ Հասկացա, գիտեմ։ Մեր նվերը ներկա, էլի անջատվեց Հովանես ջան, ասես էլ բան դնի այ մարդ։ Աղջկան խոսքը բերանի մեջ թողում ես, բայց դիտնի պատ ջենտլմենսկի ոնց որ ասում են, փախտում ես միանգամից։ Մի հատ է փորձենք միացնենք, լավ։ Չի կարելի։ Հիմա չեք տեսնում։
Դա հեսա ես նորից հայտ։ Չէ, ահա մեկը, ամեն ինչ լավ է։ Չէ, չէ կար, ես քեզ չեմ տեսնում։ Նա, իմա չիստ է։ Չէ, բաս քեզ անջատեմ նորից միաս։ Ստեր երկու հոգի եկան հայց են տվե, Հովանեսին լսենք, մի հոգու է լսենք և վեսոր վերջացնենք։ Ես հիմա։ Հիմա էլ չենք տեսնում։ Լավ, դու քո ասելիքը տասա, մենք սենց կլսենք։ Արաստենալ։ Լսում ենք, ասա Հովանես ջան։ Հովանեսին այսօր կապերի խնդիր ունենք, ափսոս Հովանես ջան, քեզ շատ կուզենայի լսել։ Հովսեփյան Կարին է ձեզ են փորձում միացնել։ Ձեր կոմենտը չեմ հասցրում ժողովուրդ ջան, կարդամ, հետո կկարդամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Կարին է, չէ՞, Կարին է ձեր անունը։ Բարև Կարին է, ես ձեզ զանգում եմ Ռուսաստանից, Մոսկվայից։ Լսում ենք ձեզ։ Նախ ողջույններս։ Ողջույն։ Ուշադրությամբ հնարավորինս դեպ միշտ հետևում եմ ձեր եթերներին։ Հիացած եմ ձեզանում։ Շնորհակալ եմ։ Եվ գիտեք ինչ կուզեի ասել, ավելացնել։ Կրկնվել չեմ ուզում, բայց արդյունքը նրա ինչ որ այսօր ունենք, դա իրոք որ 30 տարիների նախկին իշխանությունների աշխատանքն է։ Այո։ Այն որ գիշեր, ցերեկ չեն քնել, մտածել են ինչպես քանդեն, առակտեն, թշնամաբար, ինչպես թշնամին դրսից, մեր թշնամին ներսից, ան չեն խնայել ոչ մի ջանք եւ հասցրել են իրոք նրան, որ մենք այսօր ես ինձ նմանները գնակում են երկրից հայրենիքից։ Այո։ Վերջին ժամանակների այդ Facebook-յան վիդեոները ՀՀԿ արդեն այնքան անհետաքրքիր, այնքան նողկանք առաջացնող, որ անգամ մարդկանց, ովքեր այդ 1000-5000 դրամներով ծախված, արդեն ոչինչ չկասելու։ Այո, միայն տեսնում ես, խղճում ես մեզ, որ տարիներ շարունակ մենք բնակվել ենք կողքի նման մարդկանց հետ։ Դա նրա արդյունքն է, որ չունենք կրթված հասարակություն։ Երբ մարդկանց քշեցին երկրից, վտարեցին, որ մնա այն հասարակությունը, որին կարողանան հեշտ ղեկավարել։ Դրա համար ուղեղ պետք չի։ Անասունի կյանքով չեմ ուզում նոր վիրավորել, բայց այնինչ որ ունենք, պետք է Կարինե ջան, իրանք փորձել են դա անեն, իրանք փորձել են մանիպուլացիայի ենթարկեն բոլորին, տանելով այդ ուղությամբ։ Սակայն 2018 թվականին մենք հստակ տեսանք, որ իրանք լրիվ պարտվել են նույնիսկ այդ համակարգում, որ այն ժողովուրդը, որ դուս եկավ փողոց, իրանք պարզապես չեն կարողացել, ինչքան էլ որ դժվարացրել նա ապրելու պայմանները, չեն կարողացել դարձնել այդպիսին։ Ես չեմ ասում, չկան այդպիսի մարդիկ, որոնք այդպիսին չեն դարձել։ Դարձել են, ու մենք ընտրություններում վաճառված, միջև հիմա փողով ցույցեր անող այդ massային հստակ տեսնում ենք, կամ massային, ովքեր ծախել են իրանց եւ երեխաների ապագան պաշտոնի համար, հարստության համար, փողի համար, այդ massան էլ ա եղել։ Ու ցավոք, ցավով եմ արձանագրում, որ այդ massայի տոկոսը 30 միջև 20-ից 30% ա եղել, ու հիմա էլ կա։ Միջև հիմա էլ այդ massան կա։ Միջև հիմա ծպտված էին, ձենը դուրս չէր գալի, հիմա էս վերջի մի տարին լավ ժրել են։ Արդեն հստակ ենք տեսնում իրան։ Ակտիվացել են, որովհետև տեսան, որ չեն, այսպես ասած, բերանները փակող չկա։ Այո, դրանից էլ ակտիվացել։ Ոգևորվեցին, որովհետև ամեն մի փորձը ցանկացած բնակավարում փորձեր են արվում։ Այո։ Եվ երբ որ տեսնում ենք, որ չէ, սովորաբար ասում են, արհամարենք, ուշադրություն չդարձնենք, կլռեն, բայց այդ արհամարանքը նրանց հնարավորություն է տալիս բազմանալու, ակտիվանալու։ Այո։ Ու զգում ես, որ ժամանակ է գալիս, որ հասկանում ես, որ
իզուր պետք էր ուղակի ժամանակին լրացնել որ մյուսների համար արհամարեք ինչ առումով որովհետև դա մարդկանց առողջության վրա ազդում է եւ ցանկացած այն մարդը որ adekvat մտածող է ինքը ճիշտ որոշում կայացնող է ինքը միասնական ու հզոր հայաստանի կողմնակիցն է եւ սատարող ամեն տեսակ լավ բաների ինքը պիտի առողջ լինի որովհետև առողջ հասարակությունը նման առողջ մարդկանց հիման վրա է դրված այսինքն այդ մարդկանց պիտի միշտ առողջ պահես դրա համար ես ասում եմ արհամարեք շատ ժամանակ առանց էմոցիաների տրվելու առանց վախերին տրվելու առանց էմոցիաների առանց հայհոյանքների հանգիստ արհամարեք բայց ես ես հետ համաձայն եմ բայց դա չի նշանակում չհանդիմանել նման տեսակ վարվելակերպը դա չի նշանակում լսե Ես ձեզ հետ լիովին համաձայն եմ։ Ես ի նկատի ունեի մեր իշխանություններին այսօրվա, ովքեր իրոք հնարավորություն ունեին, կամ չգիտեմ, ունեին կամ չունեին, չեմ կարող ասել, բայց չլրացրին։ Թեկուզ այդ փորձերը, այդ մանր մուներ, ովքեր իրոք արդեն հոգնեցնում են տգիտությամբ, իրենց ցածր այն արդեն պրիմիտիվ թվացող, որ իրոք ժողովուրդը վաղուց այդ ամեն ինչի միջով անցել է, ամեն ինչ էլ հասկացել է, գիտի ով իրենից ինչ է ներկայացնում, բայց ես մի ցանկություն ունեմ եւ խորհուրդ, չգիտեմ, համենայն դեպս հույս հավաք, որ ուզել կարող ես հանդիպել մեր երիտասարդ մայրերը, մեր երիտասարդ մայրերը, աղջիկները, իմ հասակակիցները, կզբաղվեն կսկսեն զբաղվել ինքնակրթությամբ։ Ես ցանկանում եմ, ուղղակի խորհուրդ եմ տալիս, շատ կարդան պատմություն, այոց պատմություն, որպեսզի տեսնեն, ով ենք մենք, ինչերի միջով ենք անցել եւ ինչ սխալվելու իրավունքներ չունենք։ Դասեր քաղենք մեր պապերի սխալներից։ Ցանկացած տարիքում գիրք կարդալը, հատկապես հայոց պատմություն Երբեք ոչ չի։ Այո, կարդալը շատ լավ բան է։ Ես միշտ կարդում եմ։ Գիտեք, ես այս պահի դրությամբ քանի հատ գիրք եմ կարդում։ 7-ից 8 հատ։ Տարբեր, որտեղ։ Եվ դա զգացվում է։ Գիտեք ինչի, որտեղ հետ կարդում։ Ձեր եթերներից։ Քանի որ ընդհանրեն դու կարդում ես բարդ գրքեր, որոնք ասենք web չեն, ասենք այնպես հետաքրքիր չի, որ քեզ կլանի, բարդ հասկացողությունը ուղղակի ոնց որ ասած կախում է։ Մի քիչ ժամ կարդում ես, արդեն զգում ես, որ չես կարդում, դու ընդեղ ես, բայց ընդեղ չես։ Դրա համար ես միշտ փոխում եմ թեման։ 7-8 հատ միանգամից եմ կախում, որ իմ ֆոկուսս միշտ լինի։ Այսինքն որ նորություն ես բերում, նորից ես կարդում մի քիչ ժամ, հետո փոխում ես, ուրիշ բան ես կարդում։ Հիմնականում դրանք տարբեր են, եւ աստվածաշնչի, եւ աստծո մասին են, եւ հոգեբանության մասին են, եւ պատմական, այո, պատմական գրքեր են, կամ հետաքրքիր բիոգրաֆիաներ են, ես կենսագրություններ եմ շատ սիրում կարդալ, հզոր մարդկանց մասին իմանալ։ Ուզում եմ ասել, որ անթակ ուշադրություն փոխելով, բայց կարդում ես, լավ բան ես կարդում։ Այսօր մեր հայնակիցները Facebook-ում լիքը բան են կարդում, Կարինե ջան, լիքը բան։ Ասենք հայհոյական կոմենտներ, սուտ լրատվություն, ֆեյք լրատվություն, հոգեբանությանը վնասող, առողջությանը վնասող տեսակետներ, մանիպուլյացիոն, ռոպագանդաներ, դիմագոգիաներ, ինչ ասես կարդում են։ Դրա փոխարեն դե խոսքը հենց վերաբերում է այդ տեսակներին, որ ոչ թե կարդան դատարկաբանություն, այդ իրոք կարդան գիրք գրականը շատ տեղին է։ Մերկա կարդում են։ Ուրեմն եկեք իմանանք մենք ինչպես ենք ջրում մեր միտքը, որ մեր մտքի պատուղները լավը լինեն։ Եթե մենք վատ բաներ ենք դնում, սերմ ենք ցանում մեր մտքի մեջ, վատ պատուղներ են տալու։ Դու շատ ճիշտ ես։ Այո, մենք պիտի կարդանք այն ինչի մասին, որ մենք այսօր բոլորս կարիք ունենք, հա, միասնականությունում ենք, բաց թողում։ Ես նկատում եմ, ես տեսնում եմ, որ մենք շատ բաց թողում ունենք այդ առումով, որովհետև անտեղյակությունը հասցնում է նրան, որ իրոք մեր գլուխը լցնում են դատարկ ավելորդ դատարկ ինֆորմացիա։ Եթե մեր գլուխը լցվի իսկական մեր իրական պատմությունով, չեմ կարծում, որ ինչ որ մեկը փորձի ինչ որ նոր Ամերիկա հայտնաբերել, հնարավոր չէ ուղղակի։ Այո, ուղղակի հնարավոր չէ։ Ես ինքս իմ փորձով եմ ասում, որովհետև ես միշտ լսել եմ մայրիկիս այն ժամանակ, որ դեռ գիրքը այդքան մեզ հետաքրքիր չէ, ինչքան խաղն ու ընկերությունը, շրջապատը, բայց ես միշտ լսել եմ, ես անգամ խրատները,
հայրենիքի, հայրենասիրության։ Վերջերս արդեն քանի տարի ես հետաքրքրված եմ, ուղղակի չգիտեմ, Գարեգին Նժդե, որ ընտանիքում սերունդները իմանան ով ենք մենք, ամենա ես չգիտեմ հոգևոր սնունդը, որ անփոխարինելի ու երբեք չծերացող, չկորչող, միշտ իր լավ ազդեցությունը ամեն առումներով։ Ես իմ երեխաներիս աստվածաշունչ եմ իրանց հետ զրուցում, քարոզներ եմ տալիս իմ երեխաներիս, նստում եմ, զրուցում եմ, բացատրում եւ նաեւ հաս պատմություն։ Ես ուզում եմ, որ նրանք իմանան ով են իրանք, ու միշտ ասեմ, այ դուք այս տեսակ ազգից եք, դուք այ այս տեսակ գեներ ունեք, ու պատմում եմ, ասենք, ավարայի ճակատամարտից, Վարդան Մամիկոնյանից, Մխիթար Սպարապետից, մեր հերոսներից, Տիգրան Մեծից, բոլ ազատան բանից, բացատրում եմ ինչ եղավ ցեղասպանությունը, ինչպեսի հզոր էին հայերը, բացատրում եմ այդ Աբարանի Բաշ-Աբարանի պատերազմը ոնց հաղթեցինք մենք, երբ ինչի պատճառով, ինչերի պատճառով մենք փորձրեցինք այն ինչ որ ունեինք։ Ուզում եմ ասեմ, որ երեխաների դաստիարակությունն էլ է մեր պատասխանատվությունը։ Մենք պիտի կարողանանք իրենք ճիշտ մատուցենք, որ իրենք ճիշտ իմանան, ու իմանան իրանք ով են, որտեղից են գալի, ուր պիտի գնան, որ իրենք հստակ իմանան, պատկերացում ունենան։ Այժմ ես էլ եմ ձեզ հետ համաձայն։ Այժմ որտեղ էլ որ լինի հայը, երբեք իրեն չի մոռանա այն ինչ որ ունի, ով է ինքը եւ ինչի համար է, որովհետեւ միշտ հայը օտար երկրում իր պարտականությունները, իր անելիքները կրկնապատկվում, եռապատկվում է, ուրիշ է ինչ քո հայրենիքում ես ներսում։ Կտրվեց զանգ եկավ, ուրիշ բան է, երբ որ դու օտար երկրում ես, դրա համար չգիտեմ, մեր սերին ուրիշ։ Ես հիշում եմ ժամանակ, ես ինչքան շատ եմ սիրել կարդալ, միչև հիմա էլ իմ մեջ կա այդ սերը, եւ մոմի լույսի տակ էր մեր սերունդը գիրք կարդում, այդքան կարեւոր է գիրք կարդալը։ Շնորհակալ եմ քեզ Կարինե հաճելի զրույցի համար, շնորհակալություն, շատ շնորհակալություն, շնորհակալություն, շատ մենք շարունակենք ի վերջ հասնենք ես եթերը, շնորհակալություն Կարինե ջան, ձեզ բարի գիշեր եմ ասում, հաջողություն, ապրեք, հաջողություն։ Երևի ես քանով էլ ավարտեմ, էլ իստե հայցեր կան, բայց ես երևի էլ չկարողանամ ձեզ միացնեմ։ Ծատուրյան Միկլավիրան էլ միատ միասեմ, ինքը վաղ ու սպասում էր, մի քիչ անհարմար է, մարդ մի ժամ սպասեց։ Իսկապես հայր մայրերեք ձեզանից թողօրինակ վերցնեմ բոլոր։ Շնորհակալ եմ Հակոբ ջան, շատ լավ կոմենտի համար, իրոք ոգևորող է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ձեզ լսում ենք, եթե կարելի է ասեմ, շնորհակալություն, լսում ենք ձեզ։ Ես կաշխատեմ կարտոլնեմ, ու խոսքս վերաբերվում է ընդդիմադիրներին, մեկ էլ այն հերապոր տեսնում լույսա ձեզ մոտ։ Չէ, լույսի մութա այդտեղ պրոստը Լույս կա։ Լուսավորությունն ապրի։ Ածկի խապկանք։ Որտեղից եք զանգում? Ռուսաստան, Լիպեց քաղաքից։ Այո, լսում ենք ձեզ։ Նախկիններին համար, ովքեր որ պաշտպանում են, ես ուզում եմ պրոստը կոչով դիմեմ մեր հայրերին, ովքեր որ քոչարյանն են պաշտպանում մյուս նմանատիպներին, թող մի հատ 30 տարվա վերջի մեր պատմությունը շատ լավ ուսումնասիրեն, ոչ մեկի չլսեն։ Այո։ Եթե ունեն խելք մտածելու, կարան տրամաբանորեն դան են հասնեն նրան, որ ոչ Քոչարյանն է հերոս, ես շատ իմանամ իշ ձևի, ոչ Սերժը, հա, ժամանակին իրան կրվել են, ժողովուրդ ջան, հասկացեք, բայց պատերազմից հետո դարել են ավելի վատը։ Բայց կրվել է։ Դե ես ինչ որ ճիշտը, Սերժ Սարգսյանը անձամբ շատ բան ունի, առած բան չեմ կարող ուզանամ, բայց դաստում գտնվել է, դեռ կրվել չի նշանակում, ապրիլյան պատերազմի ժամանակ էլ քանի օքի սելֆի արեցին, հետո Սերժ Սարգսյանը, ասենք, այնտեղ զենքերի հարցով մեծ ներդրում ունի արելա, չեմ կարող ասեմ վատ աղել թե լավ, հարցը դա չի, ինչ որ արել են պատերազմի ժամանակ։ Վատն ու լավն էլ է կարևոր, իրանք օրինակ Քոչարյանը պակաս ներդրումներ չի արի հայ քաղաքականության մեջ, օրինակ վաճառել ամեն ինչ, այդ փողը
կերելա։ Ես հերթով գալիս եմ հենց այդ վաճառելուն։ Դա չի նշանակում, եթե մարդ պատերազմի դաշտով անցել է, եկել է մնացածը վաճառում է, իրան ամեն ինչ կարելի է։ Ժողովուրդ ջան, հասկացեք, դա եղել է մի էտապ, որ այն մարդիկ կրվել են, հետո ագահացել են իրան ժլատությունից երկիր ծախելով, այսօր էլ մեզից ուզում են խաբեն, թե իրանք հերոս են եղել։ Դուք պրոստը բանը Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, նայեք հերթականությամբ մեր Ղարաբաղի շարժումը, ով ինչ դագավոր ա ուզեցել կնքի, ասենք պայմանավորվածություններ հարցը լուծելու համար, կհասկանաք, որ այսօր մենք ունենք մի հատ ղեկավար Նիկոլ Փաշինյանի հետևից գնանք, սուսուփուս, առանց քննադատելու, ու ինքը մեզ կտանի, տեղ կհասցնի։ Ես այդքան բան եմ ուզում ասեմ, որ պետք չի, ես շատ իմանամ, հներով ապրել կամ իրանց լավ չեն անում, մեզի խափում են։ Ձեր անունը ինչպես է, ներողություն։ Միքայել։ Միքայել, հա, որտեղ Միկել գրած, մտածում եմ ինչ կլինի Միկը, էլի, Միքայել ջան։ Ես ձեզ հետ համաձայն եմ, բայց նաև ինչ որտեղ պետք է սենց մտածենք։ Մարդիկ տարբեր իրավիճակներում պատահականորեն կարան հայտնվեն ճիշտ տեղում ճիշտ ժամանակին ու պատահական սկզբունքով դառնան հերոսներ։ Չէ, նույնիսկ իրանք հերոս չեն, բայց ենթադրենք դարձան հերոսներ։ Ասածս ի՞նչ է։ Երբ որ դու ասես հետո ագահանում են, հետո փողին են, իրանք չեն ագահանում, իրանք ներքին հոգեբանական վիճակը, արժեքները արդեն գլխից թարս է եղել, իրանք պրոստը պատահականության սկզբունքով եղել են ճիշտը ճիշտ ժամանակին, ու հիմա այսօր ասում են մենք կռվել ենք։ Եթե մարդը հերոս է էությամբ, ինքը երբեք իր ազգին չի դավաճանում, հատկապես եթե զինվորի մասին է խոսքը, հա, կրված մարդու։ Քրիստնե ջան, կներես, շատ ճիշտ ես ասում։ Այսօր ասենք մենք կարանք շատ երկար խոսանք, պրոստ չեմ ուզում երկար։ Հիմա ժողովրդի մեջ ինչ են ասում։ Վայ, կրվելա, հերոսա, էսայնա։ Ես ասեմ, հարց չկա, կրվելա, ներդրում ունի, բայց դա չի նշանակում, որ եկել թալանելա մեզի, կեղեքել են, կործանել են, ամեն ինչ։ Այսօր խիա մեր հասարակությունը, որ նայում ես, բանը, մենք, ես ինձանից վեկալ եմ, դաժե տգիտության աստիճան է իմ մոտ, անտեղյակ լինելու, որտեվ զոմբիացրած ինչ մեզի կերակրել են, մենք ընկերել ենք այդ 30 տարիները։ Այսօր աշխատանքներս բացվում, այլ ընտրանք չի եղել, լրացել են հակառակ խոսացողներին, հալածել են նրանց, դրա համար ու կրթություն չեն տվել, որ մենք կրթվենք ճիշտ ձևի, կրթություն չեն ունեցել ոչ մի ձևի։ Բանը, պատմություն սովորեք, սիրեք հայ ազգը, սիրեք էսի, բայց ո՞նց սիրենք, բացատրեք, ինչը սիրենք։ Այսօր հելեր հայու գենի կռիվ են անում։ Իմ համար շատ հետարքիր է այդ հայու գենը, ով է, որն է, Քիմ Կարդաշյանն է հայու գենը, թե Գարեգին Կաթողիկոսը, որ ինձ մնա, Քիմ Կարդաշյանը սուրբ մարդ այն Գարեգին Կաթողիկոսի հետ համեմատած։ Իրոքի։ Քիմ Կարդաշյանը ծնվել Ամերիկայում, իր մայրը ամերիկացի է, իրան ինչ որտեղ կարելի է ինչ որտեղ հասկանալ, բայց որ էությամբ իբր թե հայ են ու ծախում են պատերազմ, ոչ թե հասկանալ այդ մարդու մեջ է հայու գենը, Էդի արդեն անհասկանալի է։ Հասկանում եք, մարդիկ, որ հայ են ներկանում պատերազմ ծախելով, երեխեքին տանում են թշնամու բերան, ազեն վիճակով, արդեն զինաթափած վիճակով։ Ես չեմ կարող դա հասկանալ։ Հասկանում եք, դա չի կարա հայ գենի հետ նման մարդիկ կապ ունենան, ու այդքանից հետո մի հատ էլ կանգնեն, իրանք ասեն, մենք պայքարում ենք հայ ու գենի համար։ Ախը, ցավային է, որ ժողովուրդը, մի բան ասեմ, մարդու արարքները խոսքերից ավելի ցայտուն են խոսում։ Եթե մարդիկ իրանց ամբողջ կյանքով ապացուցել են, որ իրանք դավաճան են հայ ազգի, հայ ազգի իրանց համար ընդամենը մթերման մսացույա եղել կամ թշնամու բերան տվող մսացու, այսօր չեն կարող իրանք ոչ կրթությունից խոսան, ոչ քաղաքականությունից խոսան, ոչ էլ հայ ու գենի կամ ավանդույթներից խոսան։ Ինձ ցավ է տալիս, որ հասարակ ժողովուրդը կա ինչ-որ մի 20% թեկուզ 10%, որ իրանց բաժշկային անում չհասկանալու, թե ինչ էդի հենց այդ տգիտությունից է գալի, անկրթությունից չեն սովորացրել։ Մենք այսօր աշկերներս բացում են մեզ, մենք չենք ուզում մեր աշկերը բաց ենք տենանք շրջակայքում ի՞նչ է կատարվում, որն է լավը։ Այո, մեզ միշտ ուզում են խաբեն։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, աշկերը բացեք, ոչ մեկի մի լսեք, դուք պրոստը նայեք 30 տարվա մեր պատմությունը, ավել չէ, կհասկանաք ինքներդ, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ ճանապարհին է։ Այն էլ, որ 2050 թիվը ասում է նպատակ ունենք, չի նշանակում, որ ես այդ թիվը ապրել եմ կամ ինքը ղեկավարելու է։ Այդ էլ ճիշտ չեք կարում ընկալեք, դա ինչ է այդ մարդը ուզում ասի, միջև 2050 թիվը։ Այո,
ճիշտ մենք ընկալենք, վաղը կգա Քրիստինեն, մյուսը կնստի ղեկավար, որ այդ ուղությունից դուրս չգա։ Չէ, օրինակի համար եմ ասում։ Շնորհակալ եմ։ Ով ուզում ալնի, որ մենք ընտրենք ուղությունը այդ ճանապարհով գնալ։ Մեր սերունդները, մեր երեխեքից լիքը լավ ղեկավարներ են դուրս գալու։ Մենք այսօր հարթելու ենք իրանց համար այդ ճանապարհը։ Ճիշտ եք դուք, Միքայել ջան։ Շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալություն, կներեք ավել պակաս։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ։ Գիտեք, մի բան հիշեցի, այսօր 4 AM-ի հոդվածն եմ կարդում, ասում է ԲՀԿ-ն, հայրենիքը եւ ՀՅԴ-ն մեծ համահայկական ցույց պետք է անեն, եւ այնտեղ ինչից պիտի խոսան, այն ինչի որ մասնագետներն իրանք։ Օրինակ հայրենիքը պիտի խոսա, թե ինչպես գաղտնի լուսումներ կատարի, ԲՀԿ-ն պիտի խոսա, թե ինչպես գաղտնի ստվերային բիզնեսներ գործի, եւ բնականաբար ՀՅԴ-ն էլ պիտի խոսա գաղտնի ջոկատներ կազմելու մասին։ Այն ինչի վարպետը որ իրանք են։ Իսկ մենք մնում ենք միայն զմայլվենք, շոուն նայենք, քննարկենք եւ այսպես շարունակ ապրենք, ոնց որ ասում են, թեժա աշունը։ Շնորհակալություն, որ նայում եք, ձեզ հաջողություն եմ մաղթում, բարի գիշեր ձեզ եւ բարի լույս, բարի կեսօր, անց սփյուռք։